Բարև ձեզ հարգելի գործընկերներ, մենք եւս 2 րոպե սպասենք, որովհետեւ ներքևում դեռևս շատ մեր գործընկերներ այնտեղ ընթացակարգը միջև անցնում են այդ մետաղավորսիչների տակով, ժամանակ է պահանջում, հիմա մեկ եւս 2 րոպե եւ մենք սկսենք մեր աշխատանքները։ Եվ խնդրում եմ ովքեր արդեն դահլիճում են տեղավորվեն, որպեսզի մենք կարողանանք մեզ հատկացված ժամանակում հնարավորինս արդյունավետ եւ օպտիմալ աշխատել։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ողջունել բոլոր ներկաներին, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներին, մեծարգո դեսպան Սպիտարսկուն, մեր մեծարգո դեսպաններին, Մեծ Բրիտանիայի, Ղազախստանի եւ մյուս մեր բոլոր դեսպաններին, թույլ տվեք ողջունել Հայաստանում ՄԱԿ-ի հարգարժան մշտական համակարգող Շոմբի Շարփին, մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին, հասարակական բոլոր կազմակերպություններին, փոքր տեխնիկական խնդիր է եղել անվտանգության հետ կապված 100-ից ավել դեռ գործընկերներ սպասում են կմտնեն դահլիճ, բայց մենք փորձենք նաև ձեր համբերությունը չչարաշահել եւ սկսենք մեր աշխատանքները։ Անկեղծ ասած, երբ որ եղավ նախաձեռնությունը օմբուդսմեն Արման Թաթոյանի կողմից եռակողմ խորհրդարանական լսում հանրային քննարկում կազմակերպել մարդու իրավունքների ազգային օրակարգ թեմայով, մենք շատ էինք մտածում, որ ինքը բավականաչափ ծավալուն օրակարգ է եւ արդյոք հնարավոր է այս օրակարգով մեկ խորհրդարանական, մեկ հանրային քննարկումով սպառել այս մեծ օրակարգի ողջ այսպես թեման եւ հասկացանք, որ դա ուղղակի հնարավոր չի լինելու եւ մենք փորձեցինք սա առաջին մեր հանդիպումն է այս ֆորմատով, որը անպայմանորեն մենք վերցրեցինք 3 հիմնական թեմաներ՝ դատաիրավական բարեփոխումների թեման, արդար դատաքննություն եւ դատական բարեփոխումներ, երկրորդ թեմատիկ պլատֆորմը, որ մենք վերցրեցինք հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության եւ խնդրականության արգելքի սկզբունքի ամրագրումն է եւ վերցրեցինք մի շատ զգայուն երրորդ թեմա եւս երեխայի իրավունքի պաշտպանությունը, երեխաների խնամքը եւ պաշտպանություն իրականացնող հաստատություններում եւ մանկատներում։ Ասեմ նաեւ, որ մեր օրակարգը շատ լայն է, մենք բազմաթիվ օրակարգային թիրախային խնդիրներ ունենք, կանանց իրավունքներ, բռնություն կանանց նկատմամբ եւ տարբեր խնդիրներ, որոնց վերաբերյալ մենք մեր աշխատանքները այս ֆորմատով կամ այլ ֆորմատներով անպայմանորեն շարունակելու ենք ակտիվորեն աշխատելով, ամեն օր աշխատելով քաղաքացիական հասարակության եւ այդ խնդիրներով իսկապես սրտացավ զբաղվող հասարակական կազմակերպությունների հետ, որպիսի մեր աշխատանքը լինի արդյունավետ, որպեսզի մենք տանք իսկապես արդյունավետ պրոդուկտ, ոչ թե ինչպես տարիներ շարունակ հավաքվենք, քննարկենք, աղմուկ բարձրացնենք, մի երկու պիկետ անենք, մի երկու ակցիա անենք, ընդունենք մեռելածին օրենքներ, որոնք այդպես էլ չեն գործում եւ դրանով մեր պարտքը մենք որպես падգամավոր հասարակական կազմակերպությունները որպես ՀԿ սեկտորի ներկայացուցիչ համարեն ավարտած։ Մեր ուրեմն աշխատանքի օրակարգը բաժանված է ձեզ, քանի որ բավականաչափ շատ են ելույթները, ես խնդրում եմ մենք հավատարիմ մնանք օրակարգին սահմանված ժամանակաչափերին եւ
վարողի իրավունքով ողջույնի խոսքի համար ես կմոտենամ ամբիոնին կաշխատեմ լինել հնարավորինս սեղմ, որտեղ մեզ համար այսօր շատ ավելի կարևոր է լսել ձեզ, լսել հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին, մեր համատեղ աշխատանքի ճանապարհային քարտեզը շատ ավելի արդյունավետ եւ շատ ավելի ճկուն կազմակերպելու համար։ Շնորհակալ եմ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հրավերը ընդունելու համար, իսկապես անչափ պարտավորեցնող է նման հարգարժան դասարանի առջև ներկայացնել մեր օրակարգը, մեր խնդիրները, մեր մտահոգությունները եւ նաեւ անել միանգամից առաջարկ աշխատենք միասին այս օրակարգը, մեր մարդու իրավունքների ազգային օրակարգը կյանքի կոչելու համար։ Եվ այսպես, որն է միջոցառման նպատակը։ Մարդու իրավունքների ազգային օրակարգ ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական դիտարկում թեմայով հանրային խորհրդարանական լսում քննարկումը հրավիրվել է Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանի նախաձեռնությամբ եւ առաջարկությամբ եւ բնականաբար կազմակերպվել է ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի, ինչպես նաեւ ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի համատեղ, այսպես ասեմ, եռամիասնությամբ։ Միջոցառումը Հայաստանում համընդհանուր դիտարկման գործընթացի պրակտիկայում իր տեսակով նշեմ, որ առաջինն է եւ Հայաստանի երրորդ համընդհանուր պարբերական դիտարկման ընթരാճ կարևոր հարթակ է հանդիսանալու ազգային եւ միջազգային գործընկերների հետ քննարկելու նախորդ դիտարկումից բխող առաջնահերթությունների կատարման ընթացքը, պարտավորությունների կատարման վիճակը, իսկ մենք բազմաթիվ պարտավորությունների կատարման հարցում ունենք, ասեմ, բավականին մտահոգիչ վիճակ, ինչպես նաեւ միջազգային պարտավորությունների ստանձնման հարցում արկա մարտահրավերները եւ մեր հետագա անելիքները։ Այստեղ էլ մենք ունենք ստանձնած բազմաթիվ միջազգային պարտավորություններ, որոնք այս կամ այն պատճառներով երբեմն օբյեկտիվ, երբեմն սուբյեկտիվ մենք մեր, այսպես ասենք, մեզ համար սահմանված ժամանակացույցից բավականին հետ ենք ընկել։ Համընդհանուր պարբերական դիտարկումը համագործակցային մեխանիզմ է, ուստի միջոցառումը նպատակ ունի նաև խթանել համագործակցությունը պետական իշխանության բոլոր մարմինների, մարդու իրավունքների ազգային հաստատության, հասարակական կազմակերպությունների եւ առաջին հերթին հասարակական կազմակերպությունների, ինչպես նաև միջազգային եւ դիվանագիտական կառույցների միջև։ Որն է ազգային ժողովի դերը ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացում։ Հարգելի հարգարժան լսարան, ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացի որպես օբյեկտիվ եւ հուսալի տեղեկատվության եւ երկխոսության վրա հիմնված մեխանիզմի առանցքային եւ գերակա նպատակներից մեկն է Հայաստանում մարդու իրավունքների ոլորտում տիրող իրավիճակի բարելավումը։ Լինենք անկեղծ, եթե մենք հիմա փորձենք թվարկել, թե մարդու իրավունքների ոլորտում այսօր, նաև նոր Հայաստանում, մենք ինչքան խնդիրներ ունենք, ինչքան խնդիրներ եւ ինչքան մտահոգություններ ունենք, վստահ եղեք, որ մեր այս օրակարգը կդրվի մի կողմ եւ մենք կսկսենք քննարկել այդ մտահոգությունները։ Ուստի մենք, այսպես ասենք, ամբողջը մի այսպես զամբյուղի մեջ չխառնելու եւ դրանով աշխատանքի արդյունավետություն եւ օգտակար գործողության գործակիցը չնվազեցնելու համար գնալու ենք թեմատիկ ուղղություններով։ Վստահեցնում եմ ձեզ, չի լինելու որևէ խնդիր, որքան էլ առաջին հայացքից այն լինի ցավոտ, որքան էլ առաջին հայացքից այն լինի իսկապես վիճահարույց եւ տարբեր շահագրգիռ կողմերի միջև դառնա բախման առարկա, որ չի քննարկվելու այս հարթակում, չի քննարկվելու մեր հանձնաժողովում։ Խորհրդարանը բնականաբար կարևոր դերակատարություն ունի պետության ստանձնած միջազգային պարտավորությունների կատարման, այդ թվում համընդհանուր պարբերական դիտարկումից բխող առաջարկությունները ազգային օրենսդրության եւ քաղաքական գործընթացների մեջ ներառելու գործընթացում։ Այս դերը ամրագրված է նաև խորհրդարանների համընդհանուր պարբերական դիտարկման աշխատանքներում աջակցության վերաբերյալ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի թիվ 3529 բանաձևում, որն ուղղակիորեն խրախուսում է պետություններին ապահովել խորհրդարանների ակտիվ ներգրավվածությունը համընդհանուր պարբերական դիտարկման բոլոր փուլերում։
խորհրդարանի դերը մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում ասեմ ձեզ, որ չի սահմանափակվել եւ չի սահմանափակվելու միայն օրենսդրական գործառույթներով, այլ կարող է այն նաեւ մեծ նշանակություն ունի գործադիր իշխանության նկատմամբ իրականացվող վերահսկողությունը մարդու իրավունքների եւ հատկապես խոցելի խմբերի իրավունքների պաշտպանության եւ խթանման ոլորտում վերջինիս գործառույթը վերահսկողական գործառույթը իրականացնելիս լինեմ անկեղծ միշտ չէ, ես մի քանի խորհրդարանների պատգամավոր եմ եւ անկեղծորեն պիտի խոստովանեմ, որ միշտ չէ եւ հիմնականում չէ եւ առավել եւս հիմնականում խորհրդարանը տարիներ շարունակ չի կարողացել իրականացնել իր վերահսկողական գործառույթը գործադիրի հանդեպ եւ հատկապես նման զգայուն եւ նման խոցելի ոլորտներում եւ այս տարբերակով է ապահովվելու միայն հստակ խիստ վերահսկողություն եւ ոչ թե պրեսինգ, ոչ թե ճնշում, այլ գործընկերային վերահսկողություն, միայն այս տարբերակով մենք կկարողանանք գործադիր իշխանությանը բերել հաշվետվողականության դաշտ։ Եվ վերջի դիտարկում ազգային ժողովի եւ մարդու իրավունքների պաշտպանի միջև համագործակցությունը ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացում։ Ես նշեմ, որ որպես նաև նախկինում 10 տարի նախագահ, որ գլխավորել է ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը, պիտի ասեմ, որ իսկապես հատկապես վերջի 1-2 տարիներին շատ արդյունավետ համագործակցություն է ստեղծվել ազգային ժողովի կոնկրետ հանձնաժողովների եւ օմբուդսմենի գրասենյակի եւ կոնկրետ օմբուդսմենի միջև։ Սա էապես հեշտացնում է մեր աշխատանքը։ Առանցքային է խորհրդարանի շարունակական փոխգործակցությունը մարդու իրավունքների պաշտպանի, որպես մարդու իրավունքների ազգային հաստատության հետ, որը խորհրդարանին տրամադրում է երկրում մարդու իրավունքների վիճակի եւ զարգացումների վերաբերյալ այլընտրանքային անկախ եւ անաչառ տեղեկատվություն։ Հիմնվելով շատ դեպքերում հիմնվելով պաշտպանի գնահատականների եւ դիրքորոշումների վրա, խորհրդարանը հնարավորություն է ունենում իրականացնել արդյունավետ վերահսկողություն պետության կողմից ստանձնած պարտավորությունների պատշաճ իրականացման նկատմամբ։ Նշեմ, որ օմբուդսմենի գրասենյակի հետ միասին թե նախկին իմ գլխավորած եվրոպական ինտեգրման հանձնաժողովը եւ ես վստահ եմ, որ նոր հանձնաժողովը այդ ավանդույթները կշարունակի, թե նաեւ այսօր ես որպես մարդու իրավունքների հանձնաժողովի մշտական նախագահ հանձնաժողովի մեր անդամների հետ պարբերական իրականացնելու ենք նաեւ մշտադիտարկումներ տարբեր խոցելի ոլորտներում։ Եվ ասեմ, որ այդ համագործակցությունը իսկապես արդյունավետ է, որովհետև այն անմիջապես դառնում է օրենսդրական որևէ շատ կարևոր խնդիր լուծելու հիմք։ Այլ հարց է, կարծում եմ այստեղ ելույթների ժամանակ դրան մենք կանդրադառնանք, որքանով են այն օրենքները, որ ընդունվում ենք, կիրարկելի։ Ես միշտ այդ մասին ասում եմ եւ հիմա էլ ասում եմ, մենք շատ մեծ դժվարությամբ կոտրելով բազմաթիվ կարծրատիպեր, նաեւ այս լսարանում կազմակերպելով բավականին բուրըն խորհրդարանական քննարկումներ ընտանիքում բռնության կանխարգելման հետ կապված ընդունեցինք այդուհանդերձ օրենքը։ Եվ եթե դուք հիմա ինձ հարցնեք, արդյոք օրենքը իր ամբողջ թոքերով աշխատում է, ես ազնիվ չեմ լինի, եթե ասեմ այո, աշխատում է, այդպես չէ, այդպես չէ։ Մենք պիտի կարողանանք նաև ստերեոտիպեր, կարծրատիպեր, տաբուներ կոտրել, եւ սա միայն խորհրդարանի կամ միայն օմբուդսմենի կամ միայն ՄԱԿ-ի կամ հասարակական կազմակերպությունների աշխատանքը չէ։ Եթե մենք չմիավորենք մեր ջանքերը, եթե մենք չկարողանանք ամեն մեկս մեր տեղում այդ տաբուները կոտրել, ապա մենք կընդունենք օրենքները, խնդիր չկա, բայց այդ օրենքները շարվելու են դարակներում որպես մեռելածին օրենքներ եւ դրանց օգտակար գործողության գործակիցը ուղղակի լինելու է 0։ Համագործակցությունը հասարակական կազմակերպությունների հետ ես համարում եմ ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացում մեր ամենաառանցքային գործիքը։ Կայուն ժողովրդավարական հասարակության հիմնարար բաղադրիչ է նաև խորհրդարանի եւ քաղաքացիական հասարակության միջև ձևավորված համագործակցությունը, ում աշխատանքը մեծապես նպաստելու է խորհրդարանի վերահսկողական դերի ամրապնդմանը։ Ես կարծում եմ եւ հեծանիվ հորինած չեմ լինի, եթե ասեմ, որ
առնվազն գոնե մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի թիվ 1 գործընկերը քաղաքացիական հասարակությունն է, մենք արդեն տարբեր ուղղություններով ճանապարհային քարտեզ ենք մշակել մեր հանձնաժողովում եւ առաջիկայում ոլորտային թիրախային ուղղություններով թիրախային ՀԿ-ների հետ սկսելու ենք մեր շատ ավելի խորացված աշխատանքը տվյալ ոլորտներում ոչ միայն այսպես ակնհայտ, այլ նաեւ լատենտ թաքնված խորքային շատ լուրջ խնդիրները վեր հանելու, չամաչելու, չխրտնելու, չկոմպլեքսավորվելու այդ խնդիրների մասին խոսելու, որովհետեւ միայն բաց քննարկումը, միայն անաչառ քննարկումը կարող է բերել խնդրի գիտակցման եւ այնուհետեւ դրա լուծման։ Շատ շնորհակալ եմ եւ հիմա ես վարողի իրավունքով հասնեմ ամբիոն եւ շարունակեմ վարել նիստը։ Թույլ տվեք խոսքը փոխանցել Արման Թաթոյանին, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին, խնդրեմ պարոն Թաթոյան։ Հարգարժան տիկին Զորապյան, ձեր այդ գերազանցություններ տիկնայք եւ պարոնայք դեսպաններ, կառավարության եւ հասարակական կազմակերպությունների հարգելի ներկայացուցիչներ, լրագրողներ, սիրելի տիկնայք եւ պարոնայք։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել այս քննարկման կազմակերպման հարցում աջակցության համար եւ ուզում եմ հատկապես շնորհակալություն հայտնել խորհրդարանին եւ տիկին Զորապյան նավիտեմս ձեզ եւ խորհրդարանի հանձնաժողովի բոլոր անդամներին, որովհետեւ մենք ունեցել ենք այս բոլոր հարցերով մանրակրկիտ քննարկումներ, ես կփորձեմ նաեւ ելույթում փոքր-ինչ անդրադառնալ դրան։ Ուզում հատուկ նշել, որ այս միջոցառումը տեսակով եզակի է եւ կարող եմ ասել նույնիսկ նախադեպը չունի եւ այն միջազգային լավագույն փորձի օրինակ է, որով կարծում եմ նաեւ մեր գործընկերներին նաեւ կներկայացնենք աշխատանքի այն սկզբունքները, որ որդեգրված են։ Ես կարծում եմ սա այս միջոցառումը կարևոր հարթակ կհանդիսանա ազգային եւ միջազգային գործընկերների հետ քննարկելու բաց մթնոլորտում նաեւ հրապարակայնորեն արկա խնդիրները մարդու իրավունքների կատարման հետ, մարդու իրավունքների վիճակի հետ կապված եւ նաեւ այն առումով, թե որքանով է երկիրը կատարում այս ոլորտում ստանձնած միջազգային պարտավորությունները։ Գիտեք, առհասարակ համընդհանուր ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական վերանայման գործընթացը աշխարհում առավելապես ընկալվում է քաղաքական դիտանկյունից։ Մինչդեռ կարևոր նշանակություն ունի եւ միջազգային պրակտիկան այս պահին ընթանում է այն ճանապարհով, որպեսզի մարդու իրավունքներին առնչվող պարտավորությունները ներկայացվեն հենց այդ դիտանկյունից, զերծ պահելով դրան քաղաքական ազդեցություններից։ Եվ քանի որ այս հարցում մեծ է նաև արտաքին գործերի նախարարության դերը օբյեկտիվորեն, ես ուզում եմ կարևորել նաև արտաքին գործերի նախարարության կարևոր դերակատարությունը եւ այստեղ կարևոր է նաև համագործակցությունը արտաքին գործերի նախարարի եւ այստեղ է ներկա գտնվում արտաքին գործերի կոնկրետ ոլորտը համակարգող փոխնախարար պարոն Արտակ Կապիտոնյանը, ում հետ մենք պարբերաբար քննարկում ենք այս հարցերը, եւ ուզում նաեւ նշել, որ կարևոր նշանակություն այստեղ ունեն առնվազն մեր 3 ներկայացուցիչները միջազգային կառույցներում, մասնավորապես Եվրոպայի խորհրդում, ՄԱԿ-ում եւ ԵԱՀԿ-ում, ում հետ որպես մարդու իրավունքների պաշտպանության միջազգային կառույցներում ներկայացված անձինք, ես որպես մարդու իրավունքների պաշտպան ունեմ համագործակցություն մարդու իրավունքներին առնչվող բոլոր խնդիրների հետ կապված իհարկե ապահովելով մեր հաստատության բացարձակ անկախությունը։ Կարևոր է մարդու իրավունքների տեսանկյունից այս պարտավորությունները ներկայացնել նաև հենց այն պատճառով, որ օրինակ որպեսզի ենթադրենք հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանությունը դիտարկվի ոչ թե պարզապես ընդհանրապես պարտավորություն մեխանիկական կատարելու հնարավորություն երկրի համար կամ հենց այդպիսի պարտավորություն, այլ որ երբեք հաշմանդամություն ունեցող մարդը չմեկուսացվի հասարակությունից, որ կոտրվեն այդ մարդկանց հետ կապված մեր հասարակության լիարժեք անդամների հետ կապված կարծրատիպերը, որ նրանց ոչ թե մենք խղճանք, այլ նրանց վերաբերվենք որպես իրավունքի լիարժեք իրավատերերի եւ որ նաև գնահատենք նրանց արժանապատվությունը, որը ունի կարևոր նշանակություն։ Ես կարծում եմ այս միջոցառումներն են, որ կարող են
կարող են հենց նպաստել դրան։ Իհարկե, Տիկին Զորաբյանը ճիշտ նշեց, չեմ կարող չհամաձայնել, որ այս հարցում շատ կարևոր է խորհրդարանի դերը։ Եվ խորհրդարանը կարևոր է նաև մարդու իրավունքների պաշտպանության հարցում վերահսկողության տեսանկյունից։ Մասնավորապես կարող եմ հենց մատնանշել ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի թիվ 3529 բանաձևը, որն ուղղակիորեն խրախուսում է պետություններին ապահովել խորհրդարանի ներգրավվածությունը համընդհանուր այս դիտարկումների հարցում, որտեղ ի վերջո բոլոր բարեփոխումները գալիս հանգում են մեծ հաշվով խորհրդարանին եւ խորհրդարանն է, որ դրանց նաև իրականացնողն է։ Ես ուզում հատուկ նշել, որ խորհրդարանի նախագահի հետ, խորհրդարանի համապատասխան փոխնախագահների հետ, որպես մարդու իրավունքների պաշտպան, ես ունեմ արդեն հաստատված համագործակցությունն արդյունավետ է նաև խորհրդարանի հանձնաժողովների, ինչպես նաև առանձին падգամավորների հետ։ Այստեղ օրինակ մենք արդեն կոնկրետ ծրագրեր ունենք մարդու իրավունքների եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի հետ, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հետ, առողջապահության եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի եւ մյուս մեր գործընկերների հետ։ Կարևոր է իհարկե քաղաքացիական հասարակության դերը, որովհետեւ քաղաքացիական հասարակության միջոցով եւ այստեղ ես կներառեի նաեւ լրագրողները, այս մեր գործընկերների միջոցով է, որ ձևավորվում է մեծ հաշվով պետության նկատմամբ վերահսկողությունը, որովհետև մեր գործընկերների միջոցով է, որ քաղաքացին լայն հաշվով տեղեկանում է, թե ինչով է զբաղվում պետությունը եւ ինչ գործառույթներ է իրականացնում, որպեսզի նաեւ սեփական կամքով մասնակցի, սեփական դերակատարությամբ մասնակցի այդ գործընթացին։ Եվ այստեղ արդեն Տիկին Զորաբյանը նշեց, մենք ունեինք ընտրության հնարավորություն, ընտրեցինք 3 հիմնարար ոլորտներ, որոնք մենք կարծում ենք կարևոր են, դատաիրավական բարեփոխումները, դրանք իհարկե մարդու իրավունքների պաշտպանության ցուցիչներից են երկրում, հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանությունը, որտեղ մենք ունենք ցավոք սրտի խտրականության դեպքեր, ունենք կարծրատիպեր եւ ունենք տարբեր այլ խոչընդոտներ, այստեղ օրինակ բժշկական մոդելի երկարամյա գործունեության պատճառով խնդիրներ են կներեք պարոն Թաթոյան ընդհատել, հարգելի գործընկերներ, ես հասկանում եմ, որ այս դահլիճը սահմանափակ է, օթյակում կարող եք տեղավորվել, օթյակի 2 ամբողջ օթյակները ձեր տրամադրության տակ են, ես խնդրում եմ աշխատակիցներին ուղեկցել օթյակներ, ովքեր չեն, որտեղ մենք ուղղակի հնարավոր չէր էլի դահլիճ բերել եւ աթոռներ տեղադրել, դա մի քիչ էսթետիկ չէր նայվի, խնդրում եմ տեղավորվել օթյակում, ձայնը եւ ամեն ինչը հասանելի է, բայց եթե արանքներում նայեք դատարկ աթոռներ կան, այնտեղ կարող եք տեղավորվել, շնորհակալ եմ։ Ես ավարտում եի անկեղծ ասած եւ ուզում եմ վերջին ոլորտը կարևորել, դա երեխաների իրավունքների պաշտպանությունն է, ցավոք սրտի մենք երեխաների խնամք եւ պաշտպանություն իրականացնող հաստատություններում ունենք խնդիրներ եւ ներառական կրթության հետ կապված էլ անելիք ունենք եւ կարծում եմ այս քննարկումը նույնպես նպաստը կբերի դրան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ պարոն Թաթոյան եւ այժմ թույլ տվեք խոսքը փոխանցել Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար իմ շատ սիրելի դեսպան Պյոտր Սվիտարսկիին, համեցեք պարոն դեսպան։ Honorable Madam Chairman, honorable members of Parliament, dear ministers, dear ambassadors, representatives of international organizations, and most of all, dear Armenian friends, citizens of Armenia. Thank you very much for giving me the opportunity to speak today at this very important forum. Indeed, this initiative is setting a very important precedent. Public hearings, public discussions on the topic of human rights are of special importance for promoting democratic culture in any country. And I'm very grateful to the initiators for organizing this event. Having this wonderful hall as the place for human rights discussion sends a powerful signal by itself. I'm very inspired by the large presence of human rights activists and ordinary citizens of Armenia who are showing their interest in this process. For the European Union, the inclusiveness of human rights discussions is a priority. We always insist that on any topic relating to human rights, being related to the legislative process or being related to the implementation process,
civil society should be included, should be given the chance to express their voice. Me speaking here today, at the beginning of this discussion, is a recognition that the European Union has a role to play in our dialogue with the Armenian partners. Indeed, human rights constitute the heart of our agenda. The relationship between Armenia and the European Union is based on common shared values, and human rights are part and parcel of this notion of common values. There is a practical value of these discussions because next week we will be having our annual session, Monday in Brussels, Human Rights Dialogue with our Armenian partners, and Tuesday, our regular Justice Dialogue. Very important events for us. We will be looking at our common agenda and how this common agenda has been advanced in the past months. Indeed, we are now talking about a change of paradigm in discussing human rights in Armenia. The events last year, sometimes called Velvet Revolution, sometimes called the Armenian version of the Glorious Revolution, they provide a new background for our discussion. And we look from a new angle at the human rights agenda. It doesn't mean that the problems and challenges have disappeared, because even in the most democratic societies, we are imperfect. We have a constant challenge of responding to the human rights problems and questions. We will be looking next week how this human rights agenda of ours has progressed. Indeed, 12 months may look like a short period, but people in the streets, they have every right to be impatient. They have every right to demand deliverables, to expect a change. And I believe in many respects this change has been already happening. But still, problems remain. Your agenda today is allowing to address these problems, in particular justice reform, which for the European Union is the backbone of our dialogue, but also other problems. Let me mention now three which probably do not figure so prominently on your agenda today, which are very important for the European Union. First, gender equality, women's empowerment. Armenia has been making progress. Law on domestic violence has been adopted. It was adopted before the revolution. It is now in the phase of implementation. We will be looking at how this implementation process looks like. We will be looking at the prospects for the future of improving the situation concerning domestic violence. The Istanbul Convention has been signed. We will be expecting some indication when the National Assembly will be seized with the matter and ratify the convention. We will be looking at other aspects of gender equality, which I believe for Armenia is very important. Having this meeting chaired by a lady is a sign that women can play a very important and leadership role, and we as the European Union, we expect that in every walk of life, in politics, business, you name it, women will be seen more frequently in the leadership position. The second very important area for the European Union, anti-discrimination. The philosophy of the European Union is based on a very simple truth. There cannot be second-class citizens in European societies. To tolerate doesn't mean to like, but it means to accept that people are different. But we all have the right to live a dignified life.
we are equal in terms of our dignity. And we hope very much that Armenia will be making progress in this area, that the basic value inscribed in your constitution about prohibiting discrimination based on religion, ethnicity, race, or sexual orientation will be implemented, will be reflected in your legislation. I think that would be a very important sign of the commonality of values between Armenia and the rest of the European family. And the third aspect, also very important for the European Union, labor and social rights. In a country plagued by poverty, in a country plagued by disparities, income disparities, in a country plagued by high level of unemployment, this aspect of labor and social rights has been neglected, not because of political choice, but sometimes because of inability to address these issues properly. We hope very much that in the new Armenia, this aspect of labor and social rights will be properly addressed, and the standards, which we call universal standards, will be applied. This is a very important aspect of our dialogue, not only in the context of human rights, but also in the context of our trade relations, in the context of the so-called GSP Plus regime, where the conventions dealing with labor and social rights occupy a very important place. I stop here, thanking again for this opportunity and congratulating you, Madam Chairman, and the Ombudsman and our friends from the United Nations family for this wonderful initiative of having this forum today. Thank you so much. Շնորհակալ եմ մեծարգո դեսպան եւ այժմ խոսքը թույլ տվեք փոխանցել արտաքին գործերի նախարարի տեղակալ Արտակ Կապիտոնյանին, համեցեք պարոն փոխնախարար։ Արգելի գործընկերներ, հարգարժան դեսպաններ, տիկնայք եւ պարոնայք, ուրախ եմ ողջունել ձեզ այս կարևոր եւ ճիշտ ժամանակին կազմակերպված միջոցառմանը։ Արտաքին գործերի նախարարությունը որպես համընդհանուր պարբերական դիտարկմանը Հայաստանի պաշտոնական զեկույցի կազմումը եւ ներկայացումը համակարգող գերատեսչություն խիստ կարևորում է այս միջոցառման անցկացումը։ Նման նախաձեռնություններն ամրապնդում են այդ գործընթացում կառավարության պետական կառավարման այլ շահագրգիռ մարմինների, խորհրդանի եւ քաղաքացիական հասարակության երկխոսությունը եւ արդյունավետ համագործակցությունը։ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը միանգամայն նոր հնարավորություններ է ստեղծել մարդու իրավունքների ոլորտում ավելի խոր ու ծավալուն բարեփոխումներ օրակարգի կյանքի կոչելու համար։ Մենք պարտավոր ենք առավելագույնս օգտագործել մեր հանրության մեջ քաղաքացիական հասունության եւ ինքնագիտակցության այս զարթոնքը եւ կոնսոլիդացնել պետական ապարատի ու քաղաքացիական հասարակության ներուժը մարդու իրավունքների ոլորտում նշանակալի ձեռքբերումներ գրանցելու ուղղությամբ։ Սա նաեւ աննախադեպ հնարավորություն է մեր առաջընթացը միջազգային հանրությանը պատշաճ կերպով ներկայացնելու եւ Հայաստանի միջազգային վարկը բարձրացնելու համար։ Ամենևին պատահական չէ, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ կառավարության ծրագրում մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանությունը, ժողովրդավարության ամրապնդումը եւ մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելումը դիտարկվում են որպես արտաքին քաղաքականության սկզբունքային առաջնայնություններ։ Այդ ուղղությամբ կարևոր քայլ է լինելու ԱԳՆ համակարգում մարդու իրավունքների եւ հումանիտար հարցերի առանցին վարչության ձևավորումը, ինչը կամրապնդի այս խնդրի պատշաճ ներկայացումը մեր արտաքին քաղաքական օրակարգում։ Համընդհանուր պարբերական դիտարկումն իր բնույթով մշտադիտարկման եզակի միջպետական մեխանիզմ է ՄԱԿ-ի շրջանակներում։ Այն թույլ է տալիս ապահովել պետությունների հաշվետվողականությունը մարդու իրավունքների ոլորտում միջազգային պարտավորությունների կատարման տեսանկյունից, ներկայացնել պետությունների առանցքային ձեռքբերումներ եւ վերհանել թերություններն ու բացթողումները։ ՀՊԴ գործընթացը չի սահմանափակվում միայն կառավարության ներգրավմամբ, այլև ներառում է պետական ու հասարակական ոլորտների գրեթե բոլոր շահառուներին, որոնց թվում առանցքային դերակատարում ունի մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը։
ՄԻՊ-ն այս գործընթացում օժտված է հատուկ գործիքակազմով, այդ թվում դիտարկման շրջանակներում պետական ու հասարակական կառույցների հետ քննարկումների իրականացումը, սեփական անկախ զեկույցի մշակումը եւ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդում դիտարկման ինտերակտիվ երկխոսության ընթացքում առանցին դիտարկումների ներկայացումը։ Պակաս կարևոր չեն նաև պաշտպանի կողմից կառավարությանը դիտարկման առաջարկությունների կատարման նպատակով խորհրդատվական աջակցություն ցուցաբերելու եւ դրանց կատարման ընթացքը մշտադիտարկելու մեխանիզմները։ Հայաստանի կիսանախագահական համակարգից անցումը խորհրդարանական կառավարման մոդելին լրացուցիչ խթան է մարդու իրավունքների բնագավառում ազգային ժողովի առավել ընդգրկուն դերակատարման ապահովման համար։ Այս համատեքստում իհարկե ողջունելի է ՀԺ մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի ձևավորումը։ Անժխտելի է, որ խորհրդարանն առանցքային դերակատարում ունի մարդու իրավունքների ոլորտում Հայաստանի միջազգային պարտավորությունների կատարման տեսանկյունից, մասնավորապես միջազգային կառույցների առաջարկությունների ազգային օրենսդրության մեջ արտացոլելու համատեքստում։ Ավելորդ չէ նաև վերահաստատել քաղաքացիական հասարակության կարևոր դերակատարումը այս գործընթացում։ Այժմ բարեփոխումների այս փուլում եւ ներկա միջազգային մարտահրավերների արկայության պարագայում Հայաստանի կառավարությունը առավել քան երբեք քաղաքացիական հասարակության մասնագիտական ու փորձագիտական աջակցության կարիքն ունի իր ներքին ու արտաքին քաղաքական օրակարգի կետերի հաջող ու արդյունավետ իրականացման համար։ Ուստի մենք ողջունում ենք թե համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացում, թե ընդհանրապես մարդու իրավունքների ոլորտում առանցքային բարեփոխումների իրականացման շրջանակներում հասարակական կազմակերպությունների հետ առավել լայն ու ընդգրկուն երկխոսությունը։ Արտաքին գործերի նախարարությունն իր կողմից ևս նախատեսում է իրականացնել մի շարք քայլեր ուղղված մարդու իրավունքների ոլորտում միջազգային մարմինների հետ աշխատանքի արդյունավետ եւ սահմանված ժամկետներում կատարմանը։ Մասնավորապես մենք նախաձեռնում ենք մարդու իրավունքների ոլորտում ազգային զեկույցների համակարգման ազգային մեխանիզմի ձևավորումը, որը թույլ կտա ապահովել մոնիտորինգային մարմիններին համակարգված կերպով զեկույցների ներկայացումը, ինչպես նաև նույն մարմինների առաջարկությունների արդյունավետ կիրառումը։ Վերջում ցանկանում եմ վերցնել շեշտել երկու հանգամանք։ Առաջինը մարդու իրավունքների ոլորտում Հայաստանի կառավարության ջանքերի առաջնային եւ կարեւորագույն խթանը ոչ թե միջազգային պարտավորությունների կատարումն է կամ տարբեր դիտարկումների միջազգային տարբեր մարմինների հանձնարարականների կամ առաջարկությունների իրականացում եւ ընդհանրապես ես կցանկանայի որպեսզի այս կոնտեքստում մենք երբեք չօգտագործենք հանձնարարական բառը, որովհետեւ կարծում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը հանձնարարական կարող է տալ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին կամ նրա քվեով ընտրված մարմինները։ Այս բարեփոխումների առանցքը եղել եւ մնալու է միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին, նրա բարեկեցությունը ապահովելու, կենսամակարդակը բարձրացնելու եւ նրա իրավունքները պաշտպանելու մշտական հոգացությունը։ Եվ երկրորդ խնդիրը մարդու իրավունքների ոլորտում խնդիրներ ունեն բոլոր պետությունները, նույնիսկ ամենաժողովրդավար համբավ ունեցող պետությունները։ Եվ այստեղ կարևորը ոչ թե խնդիրներ չունենալն է, այլ կառավարության եւ հանրության պատրաստակամությունը լուծելու այդ խնդիրները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն փոխնախարար եւ հիմա թույլ տվեք խոսքը տրամադրել Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող պարոն Շոմբի Շարփին։ Please. Madam Chair, Chair of the Standing Committee, Human Rights Committee in the National Assembly, Mr. Tatayan, Human Rights Defender of Armenia, Mr. Apitonyan, Deputy Minister of Foreign Affairs, ambassadors, representatives of government, and civil society, human rights activists. It's a great honor to be here today, joining in this very important discussion on the national human rights agenda in this hall, the very center of democracy and accountability of power. And I would like to again thank the Madam Chair for making this possible and Mr. Tatayan for the inspiration to hold this discussion in such a unique tripartite partnership. We are now, of course, in 2019, but I thought I might start very briefly reflecting on last year. Last year was the 70th anniversary of the Universal Declaration of Human Rights, a landmark beacon for dignity and equality.
In the same vein, 5 years after, the European Convention on Human Rights also came into force, very much sharing the same values. 2018 also witnessed the 20th anniversary of the Declaration on human rights defenders, recognizing the need to protect those who risk their lives for human rights within the context of hatred, racism, intolerance, and repression. And of course, as has been mentioned here in Armenia, something remarkable happened, a remarkable collective stand for greater rights and freedoms, for rule of law and accountability that resonated across the world, with women and young people at the core. This new breath of life brought to those declarations whose anniversaries we recognized. So of course such a transformation brings very high expectations, and the role of the Parliament in helping translate these expectations into real change and in terms of oversight on government implementation of human rights commitments is foundational, as is the role of the Human Rights Defender's Office. I would also like to thank Ambassador Svitalski for sharing with us the European Union's perspectives and priorities for supporting the Armenian human rights framework. The United Nations family is very proud to work together as an implementing and strategic partner with the European Union in terms of EU budget support for the human rights agenda. And I would note that there is a great alignment between the recommendations of the Universal Periodic Review and the European Union budget support framework. If I may add just a few words about the UPR process and its importance. It is, of course, a relatively new process, something quite unique in the international sphere, where the human rights records of all UN member states are assessed under the auspices of the UN Human Rights Council. The UPR provides the opportunity for each state to declare the actions, to self-assess the actions it has taken to advance the human rights agenda, as well as to undergo a peer review by other member states on that statement. Complementing government self-reporting, the United Nations team at the country level, UN treaty bodies, special procedures also weigh in. And importantly, the UPR provides civil society the opportunity to weigh in via alternative reports. This UPR cycle, every 4 to 5 years, is coming now in the next year. So the timing of this discussion is very important, with civil society alternative reports due in June and the government reporting due by October for next year. And I think, as has been mentioned, if we look at, despite the significant change in terms of political will and actions towards human rights and freedom of speech and assembly, many of the challenges in the current UPR recommendations still remain. Challenges that we must address collectively, from anti-discrimination, gender equality, access to justice, fair trials, rights of children, support of vulnerable groups. And in fact, a few particular recommendations stand out, again echoing some of the words already shared. Adoption of a standalone, stronger law on non-discrimination, in line with UPR recommendations and EU human rights budget support conditions. Further measures for strengthening the independence of judiciary, active justice sector reforms, access to justice for all. The adoption and implementation of legislation ensuring the full equal treatment for all people in Armenia, irrespective of race, of religion, of sexual orientation, including people with disabilities, as per the Convention on the Rights of People with Disabilities. Practical measures to improve, we recognize the important law against domestic violence, but practical measures to improve that law and to truly eliminate all forms of gender-based violence and domestic violence. As Madam Chair said, we need to allow the law to breathe with full lungs to achieve the aspirations set out. And of course, social and economic rights, as was also mentioned by the Ambassador.
So I think I would just conclude by saying that the discussion today is also very timely as the government is undertaking the ambitious development of the next generation of national human rights strategy and action planning. And a strong record of implementation of UPR recommendations and progress within the human rights sphere can only help Armenia's current bid to join the UN Human Rights Council from next year, with elections coming in October, which of course we fully support in spirit, although we are not voting. I would wish to just acknowledge the presence of the entire UN family here in this room as well, and recommit the UN family here, the UN country team, to working with all partners in this room, with government, with the international community, with civil society, with activists, with the Human Rights Defender Office, to help support Armenia in achieving its very high ambitions for equal human rights for all in Armenia, so that no one is left behind. Thank you very much. Շնորհակալություն. Շնորհակալություն, հարգարժան պարոն Շարլ, եւ այսպես մենք արդեն սկսում ենք մեր քննարկումները, եւս մեկ անգամ ես ամբիոնի մեջ պետք է հրավիրեմ մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին UPR-ի process-ի վերաբերյալ մի քանի դիտարկումներ կայացնելու համար եւ արդեն շատ սահուն մենք կմտնենք բովանդակային քննարկման փուլ եւ նաեւ ինչպես նախատեսված է մեր օրակարգում վերջում կլինեն ելույթներ։ Շնորհակալություն, համեցեք պարոն Թաթոյան։ Հարգելի տիկին Ձորապյան, շնորհակալ եմ նաև իմ գործընկերներին, ովքեր կարծում եմ ճիշտ շեշտադրումներով նաև նախանշեցին քննարկման ձևաչափը եւ ընթացակարգը։ Ուզում եմ պարոն Ապիտոնյան կարևորել ձեր խոսքում նշած այն հարցը, որ բոլոր բարեփոխումների առանցքում պետք է լինի Հայաստանի քաղաքացին։ Ես կարևորում եմ, որ կառավարության, հարաբերակցության արտաքին գործերի նախարարության կողմից հնչում է այս ուղերձը, կարծում եմ մարդու իրավունքների ոլորտի բարեփոխումները հենց սրան էլ պետք է ուղղվածնեն եւ իհարկե հատկապես ՄԱԿ-ի այս համընդհանուր պարբերական վերանայման հարցերում մենք նախարարության մեր գործընկերների հետ պետք է արդյունավետ համագործակցենք։ Ես հիմա ներկայացնեմ մարդու իրավունքների պաշտպանը ինչպես կարող է գործընթացին մասնակցել եւ ինչ նպաստ կարող է բերել։ Նախ իհարկե որպես անկախ կառույց հիմա ուզում եմ այս բարձր ամբիոնից հայտարարել առաջին անգամ, որ մենք ստացել ենք դարձյալ ընդամենը մի քանի օր առաջ դարձյալ ամենաանկախության բարձր աստիճան ունեցող հաստատության կարգավիճակը ՄԱԿ-ի հովանու ներքո եւ ես ուրախ եմ դրա համար, որովհետեւ դա շատ պատվաբեր է, որովհետեւ այդպիսի երկրներ աշխարհում շատ չեն։ Հիմա թույլ տվեք անցնել նաև մարդու իրավունքների պաշտպանի դերակատարությանը։ Նախ մենք տրամադրում ենք, ինչպես արդեն մեր գործընկերները նշեցին, անկախ եւ օբյեկտիվ տեղեկություններ, որպես այլընտրանքային աղբյուր ոլորտում առկա իրավիճակի վերաբերյալ, հաշվի առնելով թե մեր սեփական դիտարկումները, թե նաև քաղաքացիական հասարակության մեր գործընկերների, միջազգային կառույցների գործընկերների դիտարկումները եւ իհարկե կառավարության ներկայացնում համապատասխան առաջարկներ։ Դրանից բացի մարդու իրավունքների պաշտպանն իրականացնում է միջազգային պարտավորությունների կատարման վիճակի մշտադիտարկում։ Սա դարձյալ գործունեության նոր ուղղություն է, արագ զարգացող ուղղություն է եւ այս ուղղությունն է, որ ռազմավարական առումով կարծում եմ կարեւոր է ինստիտուցիոնալ ներգրավվածությունը մարդու իրավունքների պաշտպանի մեծացնելու համար։ Ամենակարևոր գործառույթներից մեկը դարձել է մարդու իրավունքների պաշտպանի համար մարդու իրավունքների խթանման ու կանխարգելիչ աշխատանքների իրականացումը։ Այսինքն մենք հիմա լայնորեն համատեղում ենք իրավունքների պաշտպանության մեխանիզմը իրավունքների խթանման ու կանխարգելիչ աշխատանքների հետ, որովհետև իրավունքների խթանման ու կանխարգելիչ աշխատանքներով է, որ հնարավոր է իրավունքների պաշտպանության ուղղությամբ արձանագրել հաջողություններ։ Եվ մի քանի ընդհանրապես օրինակ բերեմ։ Օրինակ մենք ընդհանրապես մոտավորապես 1 ամսից կներդնենք նոր հավելված, այսպես հեռախոսների iPhone եւ Android համակարգով հեռախոսների համար, որը այդ հավելվածը ունեցող բոլոր քաղաքացիներին ուղարկելու է կարճ հաղորդագրություններ, կարճ խորհրդատվություններ, ինչպես իրավունքը պաշտպանել կոնկրետ իրավիճակներում։ Օրինակ, ինչպես
խոշտանգման զոհ դառնալու դեպքում որ մարմնին դիմել կամ ինչ արդյունավետ պաշտպանական մեխանիզմներ կան, կամ ինչ անել, ասենք, եթե երեխան հայտնվել է վատ վիճակում դպրոցում, օրինակ, կամ ենթադրենք բռնություն է կիրառվել։ Այս բոլոր հաղորդագրությունները լինելու են հատուկ սկզբունքով մշակված, մենք դա իրականացնում ենք մեր միջազգային գործընկերների հետ, դրանք հատուկ ուղերձներ են ունենալու եւ իհարկե աշխարհի որ մասում է լինի այդ հավելվածը ունեցողը, նա կստանա այդ տեղեկատվությունը։ Սա հասարակության իրազեկման կարծում եմ արդյունավետ եղանակներից է եւ դա համարվում է միջազգային փորձի լավագույն օրինակներից մեկը։ Ես արդեն քննարկել եմ մի շարք գործընկերների հետ եւ այս առումով կան իհարկե այս առումով դրական արձագանքներ։ Մենք գործադրում ենք հիմա ժամանակակից մեխանիզմներ մի շարք ոլորտներում։ Նախ, եթե վերցնենք օրինակ կանանց իրավունքների պաշտպանությունը, այստեղ մեր առաջնահերթ թիրախներից է կարծրատիպերը կոտրելը։ Կարծրատիպը ինչից է ի վերջո առաջանում։ Գիտելիքի պակասից օրինակ։ Եվ բնականաբար մեր խնդիրն է անընդհատ իրազեկման միջոցառումներ ձեռնարկելը։ Մենք այստեղ շատ ենք աշխատում մարզերի հետ, իմ ներկայացուցիչները եւ ես անձամբ պարբերաբար լինում ենք մարզերում եւ մեր կանանց հետ ունենում ենք պարբերաբար քննարկումներ, այսինքն եւ ընդ որում դրանց մասնակցում են նաեւ տեղական ինքնակառավարման մարմիններ եւ ունենք հաջողված փորձեր, մենք ունենք դեպքեր, երբ արդեն բնականաբար օրինակ կանանց որոշակի հասարակական կազմակերպություն կամ ներողություն փոքր բիզնես ունեցող արտադրանք են որոշակի արդեն ունեն եւ դրանք նույնիսկ վաճառվում են արտասահմանում։ Այս հաջողված փորձերը կարծում եմ պետք է ցույց տան, որ կնոջ օրինակ տնտեսական կարողությունների ուժեղացումը դա հենց հասարակության համար է անհրաժեշտ, տնտեսական զարգացման համար եւ բնականաբար ընտանիքի կարողությունների ու ընտանիքի ամրապնդման համար։ Մենք այստեղ նաեւ օգտագործում ենք ժամանակակից տեխնոլոգիաներ եւ ընդհանրապես դարձյալ մոտ 1-2 ամսից դուք կտեսնեք մենք մեծ միջոցառումների լայն ծավալ ենք ձեռնարկելու, որտեղ նույնպես այս բոլոր հարցերին ուշադրություն ենք դարձնելու։ Մարդու իրավունքների պաշտպանն ունի այլ գործիքներ ևս, օրինակ սահմանադրական դատարան դիմումներ ներկայացնելը, կամ սահմանադրական դատարան հատուկ կարծիքներ ներկայացնելը, այս պրակտիկան 2016 թվականից սկսած գործադրվեց եւ մեծապես մեզ օգնում է ազդել մարդու իրավունքների նաեւ պաշտպանվածության վիճակի վրա։ Նախագիծ կա, որը ես հույս ունեմ շուտով կգա նաև խորհրդարան, որ վճռապեկ դատարանի հարցմամբ նաև մարդու իրավունքների պաշտպանը տրամադրելու է խորհրդատվական բնույթի եզրահանգումներ վճռապեկ դատարանին։ Կարծում եմ սա կօգնի, որպեսզի ինստիտուցիոնալ մակարդակում մեծանա մարդու իրավունքների պաշտպանի ազդեցությունը, որովհետև սա բխում է հենց լայն մանդատ ունենալու լիազորությունից։ Դրանից բացի մենք երրորդ կողմ ենք հանդես գալիս միջազգային ակցիաներում, օրինակ մարդու իրավունքների եվրոպական դատարանում քննվող կոնկրետ գործով։ Սա նույնպես միջազգային պրակտիկայում բացառիկ օրինակներից է եւ մեզ հնարավորություն է տալիս ներկայանալ միջազգային դատական ակցիանում որպես անկախ տեղեկության ինքնուրույն աղբյուր եւ բնականաբար ներկայացնել այնպիսի տեղեկություններ, որոնք կողմերից որևէ մեկը դատարանին չի կարող ներկայացնել եւ այդ կերպ իսկապես ծառայել որպես դատարանի ընկեր։ Մենք նաև գնահատում ենք Եվրոպայի եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռների կատարման ընթացքը եւ նախարարների կոմիտե ենք ներկայացնում հատուկ կոմունիկացիաներ այդ վճիռներով նախատեսված պարտավորությունների կատարման հետ կապված։ Եվ ես պետք է ասեմ, որ առաջին անգամ երբևէ ամեն դեպքում Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի պրակտիկայում նախարարների կոմիտեն ընդամենը անցյալ ամիս հատուկ իր որոշմամբ անդրադարձել է մարդու իրավունքների պաշտպանի դիրքորոշումներին։ Սա դարձյալ մեզ համար մեծ կարևորություն ունի, այն բարձրացնում է մեր միջազգային հեղինակությունը եւ այն նաեւ բարձրացնում է արդյունավետությունը աշխատանքի մեր գործադիր իշխանության կամ խորհրդարանի իհարկե հետ եւ դա իհարկե մեզ համար նույնպես պատիվ է մեծ։ Դրանից բացի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կարողություններին ենք մենք մեծ ուշադրություն դարձնում, որ բոլոր հարցերում մենք ունենանք իսկապես օբյեկտիվ տեղեկություններ։ Օրինակ մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները հանդես են գալիս որպես միջազգային կազմակերպություններում փորձագետներ։ Մենք ունենք երեխայի իրավունքների կոմիտեում Եվրոպայի խորհրդի բյուրոյի անդամ եւ այլն, եւ այս ամենով հանդերձ դա նպաստում է իհարկե մեր ներգրավվածության դարձյալ ապահովմանը։ Ես ուզում նշել, որ կառավարությունը ընդամենը 10 օր առաջ ֆինանսական նոր միջոցներ հատկացրեց իմ նախաձեռնում իմ խնդրանքով եւ ստեղծվելու է մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում երկու բաժին, մեկը
ուղղված է լինելու հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությանը, իսկ մյուսը կանանց իրավունքների պաշտպանությանը։ Ուզում եմ նշել, որ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության հարցում մենք ընդհանրապես ունիկալ մեխանիզմ ենք ստեղծում։ Մասնավորապես դա լինելու է ինչպես խոշտանգումների կանխարգելման մեխանիզմ է, առանձին փորձագետներ, անկախ փորձագետներ ներգրավելով մեր աշխատանքին։ Օրինակ հոգեբան, օրինակ հոգեբույժ, օրինակ սոցիոլոգ եւ այլն, որը մենք օրինակ բժիշկ, մենք այդ մասնագետները ունենք խոշտանգումների կանխարգելման հարցերում եւ դա է նաեւ մեծ գրավականը, որ մենք կարողացանք այսպես լայն ձեռքբերումներ ունենալ այդ ոլորտում եւ քանի որ հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանությունը չի կարող իրականացնել ամեն ոք, ով չունի այդ կարողությունները, որովհետև այնտեղ շատ զգայուն հարցեր կան, նրբություններ կան, ընդ որում այստեղ նաև մենք ունենալու ենք լայն համագործակցություն երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում նույնպես, որովհետև ցավոք սրտի այս հարցին քանի որ անդրադարձա նշեմ, որ մենք հաշմանդամություն ունեցող մարդկանց համար խնդիրները առաջացնում ենք հենց նրանց մանկուց, որովհետև մենք նրանց մեկուսացնում ենք հասարակությունից ի սկզբանե, մենք նրանց չենք համարում լիարժեք իրավատերեր, դա շատ սխալ է եւ այդ պրակտիկան պետք է վերանա եւ դրա համար է նաեւ որ իմ աշխատանքները առաջիկայում սա նաեւ ռազմավարական տեսլական է, պետք է ուղղված լինեն հասարակության լիարժեք անդամներ ունենալուն, որ նրանցից յուրաքանչյուրն ունի իր արժանապատվությունը եւ մենք բոլորս հավասար ենք նաեւ մեր իրավունքներով։ Հաճախ մենք ասում ենք օրինակ հաշմանդամություն ունեցող անձի համար ստեղծել նպաստավոր վիճակ միայն հասկանում ենք թեկահարտակ, բայց իրականում դա շատ ավելի մեծ ենթադրում է հարցեր, օրինակ ասենք տեսողության հետ կապված խնդիրներ ունեցող մարդկանց համար այլ է։ Ցավոք սրտի օրինակ մենք դպրոցներում չունենք հարմարեցված կրթական ծրագրեր հաշմանդամություն ունեցող մարդկանց համար, դա նույնպես խնդիր է եւ այլն, այսինքն մեր իրականում նպատակն է նաեւ լայնորեն ձեռնարկել միջոցներ, որպեսզի կատարելագործենք մարդու իրավունքների պաշտպանության համակարգը։ Ես ուզում այստեղ դարձյալ նշեմ հատկապես UPR վերանայման գործընթացում հասարակական կազմակերպությունների դերը, որովհետեւ մենք հասարակական կազմակերպությունների հետ անընդհատ աշխատում ենք, կան համապատասխան խորհուրդներ մարդու իրավունքների պաշտպանին առընթեր, անկախ դրանից նորից էլի ցանկացած մեր գործընկերոջ հետ աշխատանքը արժեքավոր է եւ ես համարում եմ նաեւ կարեւոր նրանց ներկայացած առաջարկները ունեցած բոլոր հնարավորություններով առաջ տանելու։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել դարձյալ այս քննարկման համար եւ ես հույս ունեմ, որ մեր գործընկերներից յուրաքանչյուրը կներկայացնի նաեւ իր տեսլականը իր դերակատարությունը այս պարբերական վերանայման գործընթացում, որովհետև կոնկրետ ՄԱԿ-ի հետ կապված ես ընդամենը 2 օր առաջ էի հանդիպել ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարին, այս հանդիպան հետ կապված իհարկե քննարկում տեղի ունեցել եւ շատ կարծում եմ մեր գործընկերները նույնպես ողջունում են այս ձևաչափով քննարկումները եւ նաեւ որպես մեր գործունեության կատարելագործման գրավական ուրախ կլինեմ նույնպես առաջարկներ լսելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն եւ շարունակելով մեր օրակարգը հիմա նորից խոսքը պիտի փոխանցեմ արդարադատության փոխնախարար Արտակ Կապիտոնյանին համընդհանուր պարբերական վերջին դիտարկումից հետո Հայաստանի ստանձնած հանձնարարությունների եւ դրանց կատարման վիճակը համեցեք պարոն Կապիտոնյան եւ քանի որ մեր օրակարգը բավականին խիտ է ես պիտի խնդրեմ բոլոր սպիկերներին տեղավորվել օրակարգում սահմանված ժամկետի մեջ որովհետեւ մենք այնուհետեւ ունենալու ենք ելույթներ եւ ես տեղյակ եմ պահել աշխատակազմի ղեկավարին հիմա կփորձեն այստեղ տեղադրել աթոռներ որպեսզի մեր գործընկերները ոտքի վրա չմնան համեցեք պարոն Կապիտոնյան։ Շնորհակալություն Տիկին Զորաբյան, ցանկանայի ներկայացնել կարճ ինչ է իրենից ներկայացնում համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացը, դա ՄԱԿ-ի կողմից սահմանված գործընթաց, ՄԱԿ-ի եւ անդամ պետությունների կողմից սահմանված գործընթաց է, որով անցնում են անդամ բոլոր պետությունները, 193 պետությունները եւ որոշակի պարբերականությամբ 4.5-ից 5 տարի պարբերականությամբ։ Սա մեր երրորդ զեկույցն է արդեն, առաջին զեկույցը ներկայացվել է 10 թվականին, երկրորդը 15, այժմ կազմվում է երրորդ զեկույցը, որի ներկայացումը սահմանված է հոկտեմբեր ամսին, իսկ պաշտպանությունը արդեն հունվարին, գալիք տարվա հունվարին։ Հայաստանը որպես ակտիվ անդամ Միացյալ ազգերի կազմակերպության նաև իր վրա պարտականություն է ստանձնել ներկայացնելու միջանկյալ զեկույցներ, որոնք զեկույցի ընդհանուր 5-ամյա փուլի ինչ-որ
կեսերին ներկայացվում է միջանկյալ կամավոր զեկույց, վերջի զեկույցը ներկայացվել է 2018 թվականին, բոլոր զեկույցների կազմման ընթացքում եղել են լայն խորհրդակցություններ քաղաքացիական հասարակության հետ, ինչպես նաև կազմվել է աշխատանքային խումբ, որը ղեկավարել է արտաքին գործերի նախարարությունը եւ աշխատանքային խմբում ներկայացված են եղել պետական կառավարման բոլոր մարմինները։ Պետք է նկատել, որ ի տարբերություն մյուս մոնիտորինգային մարմինների, որոնք հիմնականում աշխատում են անկախ փորձագետների մակարդակով եւ երկրները ներկայացնում են իրենց զեկույցը, անկախ փորձագետները քննում են զեկույցները երկրում ստեղծված իրավիճակը եւ տալիս են համապատասխան եզրակացություններ, այս process-ը ավելի քաղաքական է եւ տարվում է անդամ պետությունների կողմից ՄԱԿ-ի։ Համապատասխանաբար ներկայացվում են առաջարկություններ բոլոր պետությունների կողմից եւ հաշվի առնելով, որ process-ը նաեւ քաղաքական է, հետեւաբար պարզ է, որ զեկույցներ առաջարկություններում կան բազմաթիվ քաղաքական առաջարկություններ եւ այս առումով երկրները հնարավորություն ունեն ընտրելու առաջարկությունների ընդունել չընդունելու տարբերակը կամ ընդունելու մասնակիորեն։ Այս ուղղությամբ պետք է նշեմ, որ վերջին մեր դիտարկման արդյունքում արվել է 360 առաջարկություն, որից 313-ը ստացել է Հայաստանի աջակցությունը։ Սա բավականին բարձր ցուցանիշ է ՄԱԿ-ի համար։ Հիմնականում աջակցությունը չի ստացել մեր հարևան Ադրբեջանի կողմից ներկայացված առաջարկությունները, որոնք մերժվել են հետևյալ պատճառաբանությամբ։ Հայաստանը մերժել է Ադրբեջանի կողմից տրված բոլոր առաջարկությունները, քանի որ այս պետությունը իր ողջ տարածքում իրականացրել է հայ բնակության դեմ զանգվածային վայրագություններ եւ էթնիկ զտումներ։ Նման քաղաքականության արդյունքում 100,000-ավոր հայեր ստիպված էին լքել իրենց բնակության վայրերը։ Այդ ժամանակից ի վեր համակարգված եւ բացահայտ կերպով Ադրբեջանը հայերի հանդեպ իրականացնում է էթնիկ եւ կրոնական ատելության եւ քսենոֆոբիայի քաղաքականություն։ Ադրբեջանը փորձել է օգտագործել ՄԱԿ-ի մեխանիզմները, ներառյալ համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացը Հայաստանի եւ հայ ժողովրդի մասին կեղծ եւ կողմնակալ տեղեկատվության տարածման նպատակով, խախտելով այդ գործընթացի տրամաբանությունը եւ բուն նպատակը։ Ադրբեջանը մերժում է նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, ռազմական եւ չի դադարում հումանիտար իրավունքի խախտումներ եւ քաղաքացիական բնակչության թիրախավորումը։ Սա նաեւ արտացոլվել է մեր զեկույցի մեջ, քանզի Ադրբեջանի կողմից հայացության աննախադեպ մակարդակը հանդիսանում է մարդու իրավունքների ոտնահարում, ինչպես նաեւ Ադրբեջանի կողմից բարբերաբար ոտնահարվում են Արցախի բնակչության կյանքի իրավունքը եւ Հայաստանի սահմանամերձ շրջանների բնակչության կյանքի իրավունքը։ Հիշատակվում է նաև մեր զեկույցներում Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից կիրառվող շրջափակման քաղաքականությունը, քանի որ դա Հայաստանի տնտեսական զարգացման իրավունքի ակնհայտ ոտնահարում է կրկին։ Եթե ամփոփելու լինենք Հայաստանին ներկայացված տրված առաջարկությունները, կարելի է բաժանել հիմնականում 6 խմբի։ Առաջինը դա միջազգային փաստաթղթերի ստորագրումը եւ վավերացումն է, երկրորդը համագործակցությունը ՄԱԿ-ի պայմանագրային մարմինների եւ հատուկ ընթացակարգերի հետ, արտահայտության համակարգի բարեփոխումները, խոցելի խմբերի իրավունքների ապահովումը, գենդերային հավասարության եւ հակախտրականության քաղաքականությունը, մարդու իրավունքների պաշտպանի կարողությունների ամրապնդումը, ինչպես նաեւ քաղաքական եւ քաղաքացիական որոշ իրավունքների ապահովումը։ Այս ուղղությամբ արտաքին գործերի նախարարության անմիջական պատասխանատվության ոլորտում գտնվում են մի շարք առաջարկություններ, առաջին հերթին դա վերաբերում է համագործակցությանը ՄԱԿ-ի պայմանագրային մարմինների եւ հատուկ ընթացակարգերի հետ եւ այս ուղղությամբ պետք է ասեմ, որ Հայաստանը բավականին օրինակելի անդամ է միջազգային հանրության։ Մենք դեռևս 2016 թվականից բաց հրավեր ենք փոխանցել ՄԱԿ-ի հատուկ ընթացակարգերին եւ ՄԱԿ-ի ցանկացած մարդու իրավունքների խնդիրներով ցանկացած զեկուցող կարող է այցելել Հայաստան ըստ պահանջի։ Երկրորդ խնդիրը, ինչը վերաբերում է մեր ՄԱԿ-ի պայմանագրային մարմինների հանդեպ մեր զեկույցների ներկայացմանը եւ պարտավորությունների կատարմանը միջազգային, այս ուղղությամբ նույնպես որևէ այսպես ասած պարտք չունենք այդ մարմիններին ժամկետային առումով եւ ներկայումս աշխատում ենք երեխայի իրավունքների մասին 5-րդ եւ 6-րդ զեկույցների, ինչպես նաեւ տնտեսական, սոցիալական եւ մշակութային իրավունքների մասին 4-րդ պարբերական զեկույցի կազմման ուղղությամբ։
Արտգործնախարարությանը հղված առաջարկություններից մեկը մի քանիսը վերաբերում էին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կանայք խաղաղություն եւ անվտանգություն բանաձևի առնչությամբ միջոցառումների ազգային ծրագրի ընդունմանը եւ այս առաջարկությունը նույնպես իրականացվել է այս թվականի փետրվարին կառավարության կողմից ընդունվել է ազգային ծրագիր առաջիկա 3 տարիների համար, որը դիտարկում է կանանց եւ տղամարդկանց հավասարության եւ անվտանգության համատեքստում Հայաստանի կողմից ներկայացված հնարավոր միջոցառումները, իրականացնելիք միջոցառումները։ Մեր հանձնառությունների շրջանում է նաև եղել արտաքին գործերի նախարարության կոնկրետ հանձնառությունների շրջանակում է եղել նաև ցեղասպանության կանխարգելման ուղղված աշխատանքների շարունակումը եւ այս ուղղությամբ եւս Հայաստանը 3 բանաձև է ներկայացրել այս հաշվետու ժամանակաշրջանում 2 բանաձև մարդու իրավունքների խորհրդում, ինչպես նաև 1 բանաձև ցեղասպանությունների կանխարգելման վերաբերյալ, ինչպես նաև Հայաստանի առաջարկով դեկտեմբերի 9 ՄԱԿ-ի Գլխավոր ասամբլեայի կողմից ճանաչվել է որպես ցեղասպանությունների զոհերի արժանապատվության եւ հիշատակի, ինչպես նաև ցեղասպանությունների կանխարգելման միջազգային օր։ Մյուս հանձնառությունների ուղղությամբ պետք է նշեմ առաջինը միջազգային պայմանագրերի ստորագրմանը կամ վավերացմանը վերաբերող առաջարկությունների հատվածում կատարողականը դժվար է բարձր գնահատել, քանի որ ներկայացված պայմանագրերի ցանկից Հայաստանը ստորագրել է միայն ԵԽ կանանց նկատմամբ բռնության եւ ընտանեկան բռնության կանխարգելման եւ դրա դեմ պայքարի մասին կոնվենցիան, սակայն այն դեռ չի վավերացրել։ Մինչև այսօր վավերացված չեն նաև բոլոր միգրանտ աշխատողների եւ նրանց ընտանիքի անդամների իրավունքների պաշտպանության ՄԱԿ-ի կոնվենցիան, ՄԱԿ-ի տնտեսական, սոցիալական, մշակութային իրավունքների մասին դաշնագրի կամ ընտիր արձանագրությունը, ստորագրված չէ նաև երեխայի իրավունքների կոնվենցիայի անձնական հաղորդումների ընթացակարգի մասին կամ ընտիր արձանագրությունը, ներկայումս աշխատանքներ են տարվում, հուսով ենք, որ արագացված ընթացակարգով հնարավոր կլինի այս խնդիրներին ընթացք տալ եւ այս ոլորտում նաև կարիք ունենք խորհրդանի աջակցությանը։ Երկրորդ հատվածը, որը վերաբերում է մարդու իրավունքների ծրագրի մշակմանն ու իրականացմանը, մարդու իրավունքների պաշտպանության հաստատության ամրապնդման ու դատաիրավական բարեփոխումներին, պետք է ասեմ, որ այս առաջարկությունները ավելի համեմատաբար այս բլոկը ավելի հուսադրող վիճակում է գտնվում, նշված խմբի առաջարկությունը հիմնականում կատարվել են կամ գտնվում են իրականացման փուլում։ Մշակվում է ներկայումս Հայաստանի Հանրապետության 2020-2022 թվականի մարդու իրավունքների պաշտպանության ազգային ծրագիրը։ Մտահոգության առարկա իրավիճակը երեխաների իրավունքի ոլորտում, որին առնչվող դիտարկման առաջարկությունների մեծ մասը անկատար է մնացել կամ արդյունավետ չեն իրականացվել։ Խտրականության բացառում եւ գենդերային հավասարություն։ Այստեղ եւս բավականին աշխատանք կա կատարելու, մասնավորապես դրական քայլ կարող է դիտարկվել Հայաստանի Հանրապետությունում կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների եւ հավասար հնարավորությունների ապահովման քաղաքականության իրականացման առաջիկա 4 տարիների ռազմավարության եւ գործողությունների ծրագրի ընդունումը։ Այստեղ մեկ կարևոր հանգամանք կցանկանայի շեշտել 2020 Հայաստանը ընտրվել է ՄԱԿ-ում կանանց կարգավիճակի հանձնաժողովի անդամ եւ նախագահելու այդ հանձնաժողովը մյուս տարի։ Կարծում եմ սա կարող է նաեւ բարենպաստ ընթացք ունենալ ներպետական բարեփոխումների, այս ուղղությամբ ներպետական բարեփոխումների համար։ Ներկայումս նաև նախապատրաստվում է ԱԳՆ համակարգման, նախապատրաստվում է Հայաստանի Պեկին գումարած 25 ազգային զեկույցը։ Հայք է նաև հիշեցնել խտրականությունը բացառող առանցին օրենքի ընդունման անհրաժեշտությունը, որը նույնպես դեռևս մշակման փուլում է։ Պետք է նշել մեկ այլ առավելություն, որի մեկ այլ խմբի վերաբերյալ, որը 2000 վերաբերում է քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների իրականացման վերաբերող առաջարկություն են եւ պետք է ասել, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո այդ պահանջների մի զգալի մասը բավականին առաջընթաց է գրանցվել այդ պահանջների կատարման մի զգալի մասով եւ իհարկե նպաստավոր պայմաններ են ձևավորվել մի շարք բարեփոխումներ իրականացնելու համար, որը վերաբերում է դատաիրավական բարեփոխումները, պայքարը խոշտանգումների դեմ, արտադրության համակարգի, դատավորների անկախության, լրագրողների ազատության, ազատ հավաքների եւ ցույցերի, խոսքի ազատության, ազատ եւ արդար ընտրությունների անցկացումը եւ այլ հարակից խնդիրների մասով։ Կարծում եմ այսքանը, շնորհակալություն ձեր ուսումնասիրության համար։
Շնորհակալություն եւ շարունակում ենք մեր աշխատանքը ես խնդրում եմ մեր զեկուցողներին քարտուղարությունը սխալ այսպես ժամաչափ է դրել 20-25 րոպե է դրել այսուհետ կֆիքսվի զեկույցների համար 10 րոպե այնուհետ ելույթների համար 3 րոպե շնորհակալություն պարոն Ապիտոնյան համապարփակ ներկայացնելու համար հիմա խոսքը փոխանցում եմ Դավիթ Ամարյանին բաց հասարակություն հիմնադրամներ Հայաստանի փոխտնօրեն հասարակական կազմակերպությունների մասնակցությունը համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացին պարոն Ամարյան դուք ունեք ուղիղ 10 րոպե ոչ ավել ոչ պակաս որտեղ մեր օրակարգը խիստ ծանրաբեռնված է Շնորհակալություն ես Դավիթ Ամիրյանն եմ ներկայացնում եմ բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպությունը շատ ավելի շատ հայտնի Սորոսի հիմնադրամի անունով եւ ինձ համար իրապես շատ մեծ պատիվ է այս ամբիոնում կանգնել, երբեք չէի մտածի, որ այդ կլինի եւ կխոսեմ մարդու իրավունքների մասին։ Ես մենք իրապես շատ ողջունում ենք եւ շատ կարեւորում ենք այս լսումները։ Մենք համոզված ենք, որ մեր երկիրը, մեր ժողովուրդը, հասարակությունը եւ պետությունը կարիք ունեն նորովի ձևավորել պատմույթ, որը որ պիտի անդրադառնա մարդու իրավունքներին եւ մարդու իրավունքների պաշտպանությանը։ Մենք շատ բարձր ենք կարևորում, շատ բարձր ենք դասում խորհրդարանի դերը այս գործընթացում, թե հանրային լսումներ նախաձեռնելու եւ թե այս հարցերի շուրջ վերահսկողություն իրականացնելու ավելի միգուցե խիստ մեխանիզմներ մշակելու եւ ունենալու ու կիրառելու տեսակետից։ Ինչ շատ հաճելի էր լսել, որ փոխնախարարը նշեց, ես էլ էի նշել իմ խոսքում, հանձնարարականները կամ պարտավորությունները դրանք չպիտի լինեն ինչ որ մի միջազգային կառույցի առջև հաշվետու լինելու համար առիթ, դրանք պիտի լինեն հնարավորություն մեր երկիրը կառուցելու մարդու իրավունքների պաշտպանության, ազատությունների հարգելու եւ անձի արժանապատվությունը ապահովելու սկզբունքի հիման վրա, իրավական պետություն, որի առանցքը որ պիտի լինեն դրանք։ Բայց ցավոք պիտի ասեմ 2000 թվականից սկսած կարող եմ այդ պատմությունը պատմել, ուղղակի ժամանակը չկա, որ այդ պարտավորությունները հիմնականում կրել են հենց այդպիսի ավելի շատ միջազգային կառույցների առջև հաշվետու լինելու համար առիթ։ Մեր հիմնադրամը համակարգել է հասարակական կազմակերպությունների կողմից այլընտրանքային զեկույցների ներկայացումը համընդհանուր պարբերական դիտարկմանը առաջի շրջանից սկսած 2010 թվականից։ Առաջին զեկույցի պատրաստմանը մասնակցել էր 10 կազմակերպություն, երկրորդի պատրաստմանը 60-ից ավել։ Մենք շատ ենք կարևորել այդ հարթակը, թե Հայաստանում եւ թե Ժնևում բարձրացնելու այն խնդիրները, որոնք որ մենք կարծում ենք, որ հրատապ են մեր պետության լուծման համար։ Ուզում եմ մի կարևոր բան շեշտեմ, որ մեթոդաբանական առումով ունեցել ենք տարբեր մոտեցումներ պետական կառույցների հետ, ինչը որ մեզ չի տարել նույն ճանապարհով, կարծում եմ, որ այս լսումները շատ կարևոր են հենց փորձել հետագայում քննարկել մեթոդաբանական մոտեցումները։ Հանձնարարականները կամ առաջարկությունները, որոնք որ եղել են, իրենց իրականացման գնահատման տեսակետից ունեցել ենք տարբեր մոտեցումներ։ Մենք որպես հասարակական կազմակերպություններ եւ պետական կառույցները որպես իրականացնող։ Եվ դա այդ մշտադիտարկման համընդհանուր պարբերական դիտարկման միջանկյալ եւ հետո վերջնական զեկույցների կատարողականի հետ կապված եղել են տարբեր մեր եւ հասարակական մեր եւ պետական կառույցների մոտ։ Վերջին փորձն էլ ցավոք սրտի համագործակցությամբ պիտի նշեմ, որ չունեցավ իր ամբողջ ծավալով դրսևորումը, երկրորդ շրջանի զեկույցի առաջարկությունները, երբ որ քննարկվեց միջգերատեսչական հանձնաժողովի եւ հասարակական կազմակերպությունների կողմից, որոշվեց, որ հասարակական կազմակերպությունները կպատրաստեն մի փաստաթուղթ, որը որ կտրամադրվի ըստ ոլորտների իրենց պատկերացումով բոլոր նախարարություններին,
որից հետո որ ոլորտային հասարակական կազմակերպությունները կքննարկեն դա համապատասխան նախարարությունների հետ, միայն ու միայն իրենց աչքի առաջ ունենալով ինչպես են օգտագործելու հասարակական կազմակերպությունների ներուժը այդ հանձնարարականները իրականացնելու գործում։ Ասեմ ձեզ, որ այն ժամանակ կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարի կողմից դա իջեցվեց բոլոր նախարարություններին, դա 3 տարի առաջ էր, փետրվարի 16 թվականի փետրվարին, բայց դրանից հետո մեր բոլոր փորձերը թակել, բացել այդ դռները եւ առաջարկել մեր օգնությունը ու ծառայությունը օգնելու միասին իրականացնել այդ հանձնարարականները չստացվեցին։ Ես ուզում եմ հավատալ, որ այս լսումները դրանք նոր սկիզբ են եւ մենք նոր էջ կարող ենք բացել մեր համագործակցության համար եւ հասարակական կազմակերպությունների ներուժը օգտագործելու։ Եվ մի կետ եւս, ես չեմ ուզի, որ մենք միայն կառաջարկեմ չսահմանափակվել միայն համընդհանուր պարբերական դիտարկմամբ։ Մենք հիմա նշվեց նաեւ, որ աշխատանքներ են սկսվել մարդու իրավունքների նոր ռազմավարության շուրջ, արդարադատության նախարարության կողմից համակարգվող։ Դրան զուգահեռ մի քանի ռազմավարությունների շուրջ են գնում աշխատանքներ եւ մենք խորը համոզմունք ունենք, որ ճիշտ է, համընդհանուր պարբերական դիտարկման հետ կապված մենք աշխատում էինք արտաքին գործերի հետ, մարդու իրավունքների ռազմավարության հետ կապված արդարադատության նախարարության հետ, բայց մենք կարծում ենք, որ թողել մի նախարարությանը այս աշխատանքները համակարգելը, որտեղ կարող եմ ասեմ, որ նախարարության համար դժվարություն էր հենց կառավարության եւ այլ նախարարությունների ներսում էլ դա համակարգել, կարծում եմ մի քիչ արդյունավետ չի եւ որպեսզի մենք ունենանք իրապես աշխատող մեխանիզմներ, այնպիսի ռազմավարություն, որը որ չի լինի դեկլարատիվ, այլ կփոխի մշակույթ, այլ կփոխի պատմույթ, այլ կփոխի իրավիճակ, պիտի երևի թե փորձենք գտնել միգուցե նոր ձևաչափեր։ Եթե իրավիճակը փոխվել մեր երկրում, երևի այդ աշխատավոճի մեջ էլ պիտի փոխվի ինչ-որ մի բան։ Մենք մեր գնահատականները ունենք միջանկյալ զեկույցի, անցած տարի ներկայացրել ենք, եւ այդ գնահատականներով շատ փոքր տոկոս է առաջարկված 135, եթե չեմ սխալվում, ընդունված հանձնարարականներից մեր պետությունը իրականացրել։ Միգուցե մենք շատ ռադիկալ ենք գնահատում, բայց մենք սկսված աշխատանքները խտրականության օրենքի շուրջ որպես պարտավորության կատարում չենք գնահատում։ Մենք գնահատում ենք, որ չի կատարվել այդ գործողությունը։ Եթե մենք չունենք այնպիսի օրենք ընտանեկան բռնության, որը որ փոխում է մեր հասարակության գնահատականը, մտածելակերպը, պատկերացումը եւ տալիս է գործիքակազմ դրա դեմ պայքարելու, մենք գնահատում ենք, որ դա չի կատարվել։ Եթե մենք չունենք իրապես առաջընթաց դատարանների անկախության հետ կապված, ապա մենք գնահատում ենք, որ այդ հանձնարարականը չի կատարվել։ Շատ լավ հասկանալու, որ հանձնարարականները ունեն ընդհանրական բնույթներ, հենց մեր ամբողջ առաջարկությունները աշխատանքի համատեղ կայանում էր նրանում, որ մենք այդ ընդհանրական ձևակերպումներից ունենայինք հստակ գործողություններ, որոնք իմիջայլոց, չնայած մենք համարում ենք, որ դա պետության պարտականությունն է, բայց մենք հավասարապես պատրաստվում ենք ու պատրաստ ենք դրանց իրականացման պատասխանատվությունը օգնության տեսակետից կիսել։ Ես ուզում եմ նաև օգտվելով առիթից ասեմ, որ ոնց որ նախորդ երկու շրջանների համընդհանուր դիտարկման զեկույցի հետ կապված, մենք արդեն սկսել ենք համակարգել աշխատանքները բոլոր այն ցանկացող հասարակական կազմակերպությունների հետ երրորդ շրջանի այլընտրանքային զեկույցի պատրաստման շուրջ։ Մենք հրավիրում ենք բոլոր ցանկացող կազմակերպություններին դիմել, ուղղակի պետք է զանգահարել մեր գրասենյակ եւ Կարինե Ղազարյանի մոտ գրանցվել, մենք կասենք լրացուցիչ հանդիպման օրվա մասին ու միասին կքննարկենք, թե ինչպես ենք մենք պատրաստում հաջորդ
հունվարին լսվելիք զեկույցի այլընտրանքային տարբերակը։ Ես մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում, ես անկեղծ հավատում եմ, որ այս լսումները ձևական չեն, ես անկեղծ հավատում եմ, որ խորհրդարանը, նոր խորհրդարանը, մեր խորհրդարանը կարող է եւ ունի ցանկություն մարդու իրավունքների, ազատությունների եւ անձի արժանապատվության այնպիսի պատմույթ առաջ քաշել, որը որ կդառնա մեր յուրաքանչյուր քաղաքացու համար սկզբունք մեր նոր պետության մեջ ապրելու եւ իր ներդրումը ունենալու այդ պետության կառուցման մեջ։ Մեկ անգամ եւս շնորհակալություն նաեւ ինձ ու մեր հիմնադրամին այս ամբիոնը տրամադրելու, ես դա գնահատում եմ որպես մեր վերջի 20 տարվա այս երկրում կատարած աշխատանքի ձեր կողմից տրված գնահատականը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի պետական եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան, քաղաքացիական հասարակության եւ լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Այսօր մենք քննարկում ենք մարդու իրավունքներին վերաբերող հարցեր եւ առանցքում ՄԱԿ-ի մարդու իրավունքների համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացն է։ Ինչպիսին է քաղաքացիական հասարակության մասնակցությունը մի գործընթացի, որը ՄԱԿ-ի անդամ պետություններին հնարավորություն է տալիս հայտարարել, թե ինչ միջոցառումներ են ձեռնարկվել բարելավելու մարդու իրավունքների պաշտպանության վիճակը եւ կատարելու իրենց ստանձնած մարդու իրավունքներին վերաբերող պարտավորությունները։ Հայաստանն անկախության առաջին տարիներից դառնալով մարդու իրավունքների միջազգային փաստաթղթերի մասնակից, որոշակի պարտավորություններ է ստանձնել մարդկանց իրավունքների եւ ազատությունների իրականացման համար անհրաժեշտ պայմանների ստեղծման վերաբերյալ։ Դա պետության անմիջական պարտականությունն է, մարդու իրավունքների պաշտպանության, աջակցության ապահովման պարտավորությունը պետության կարևորագույն պատասխանատվությունն է։ Սակայն առանց ակտիվ քաղաքացիական հասարակության դժվար է պատկերացնել մի պետություն, որն առաջընթաց է գրանցել մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ճանապարհին։ Ուստի հասարակական կազմակերպությունները տասնամյակներ շարունակ գործել եւ գործում են հենց այդ արժեքների տիրում եւ կարևորագույն դերակատարում ունեն պետության պարտավորությունների կատարման մշտադիտարկման գործում։ Համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացին քաղաքացիական հասարակության կազմակերպությունները համամասնակից են եղել հենց սկզբից 2009 թվականից։ Բոլորս հիշում ենք, թե որքան ծանր էր 2008 թվականից հետո երկրում ստեղծված իրավիճակն ու մթնոլորտը։ Կեղծված ընտրություններ, հարյուրավոր խաղաղ ցուցարարների իրավունքների ոտնահարում, 10 քաղաքացու մահ եւ իրենց քաղաքական կարծիքի համար ազատազրկված անձիկ։ Այդ ծանր իրավիճակում սկիզբ առավ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համագործակցությունը համընդհանուր մարդու իրավունքների վիճակի պարբերական դիտարկման շուրջ։ Հավաքագրելով հասարակական կազմակերպությունների կողմից իրականացված մշտադիտարկման եւ իրավապաշտպան գործունեության միջոցով անմիջականորեն հավաքագրված տվյալները, նախապատրաստվեցին զեկույցներ։ Տարիներ շարունակ այդ աշխատանքը կատարվել է մի քանի տասնյակ կազմակերպությունների լայն համագործակցության շնորհիվ։ Մշտապես բարձրաձայնվել եւ գնահատական է տրվել բոլոր ոլորտներում առկա խորքային խնդիրներին, սակայն բոլոր անհապաղ լուծում պահանջող հարցերը հետևողականորեն անտեսվել են պետական կառույցների կողմից։ Համընդհանուր պարբերական դիտարկման հանձնարարականների կատարման աշխատանքային խմբերի գործունեությունն անարդյունավետ էր, քանի որ հաճախ դժվար էր գտնել պատասխանատու անձին կառավարության այս կամ այն գերատեսչությունում։ Անցած տարիներին կառավարությունը համընդհանուր պարբերական դիտարկման գործընթացը չի դիտարկել որպես համակարգային փոփոխությունների հնարավորություն։ Կոռումպացված, կենտրոնացրած կառավարման օլիգարխիկ համակարգը խրախուսում եւ ամրապնդում էր ժողովրդավարական ինստիտուտների քայքայումը, ոչ ֆորմալ տնտեսության գերակայությունը,
նվազեցնում առանց այն էլ չնչին ծավալներ կազմող պետական ծախսերը սոցիալական ոլորտում, ինչը ծայրահեղ ծանր անդրադարձավ սոցիալապես խոցելի խմբերի վրա։ Բնակչության լայն հատվածների համար սահմանափակվեց կրթության, առողջապահության, անգամ սննդի հասանելիությունը։ Երկրում անվերապնդված սոցիալական անարդարության և բևեռացվածության պատճառով աղքատությունն ու արտագաղթը հասել էին ահռելի ծավալների։ Քաղաքացուն հպատակեցնելու վարչախմբի հետևողական գործընթացն արտացոլվում էր քաղաքացիական հասարակության կողմից ներկայացվող համընդհանուր պարբերական դիտարկման այլընտրանքային զեկույցներում, դառնալով հանրային գիտելիք և ոչ ֆորմալ խմբերի կողմից, որպես հիմնավոր փաստարկներ հնչեցվելով բողոքների զանգվածային միջոցառումներում, որոնք իրենց պարբերականությամբ հասունացրեցին գրեթե 1 տարի առաջ ծավալված հեղափոխական գործընթացները։ Այո, այդ փոփոխությունը 1 օրում չէր կարող լինել։ Հանրային գիտակցության նախապատրաստումը, մշտադիտարկման վրա խարսխված գրեթե տասնամյակ տևած հետևողական աշխատանքի արդյունք էր, որը կատարվեց քաղաքացիական հասարակության կողմից, հետևողականորեն մշակելով պայքարի նորանոր մեթոդներ և գործիքներ, միաժամանակ պարբերաբար միջազգային հանրությանը ներկայացնելով երկրում մարդու իրավունքների վերաբերյալ իրական պատկերը, որն ընկալելի և հասկանալի դարձրեց Հայաստանում տեղի ունեցող ընդվզման ալիքն ու հեղափոխական գործընթացները։ Այժմ հետհեղափոխական շրջանում քաղաքացիական հասարակության դերը նույնքան կարևոր է։ Նոր իրավիճակում ժողովրդավարական ինստիտուտների կայացման, դատաիրավական համակարգի վերակազմակերպման, մարդկանց խախտված իրավունքների վերականգնման, կոռուպցիայի դեմ համակարգային պայքարի, էկոլոգիական իրավունքների մասսայական խախտումների վերհանման, հակախտրական և ներառական պատկերացումների և գենդերային հավասարության հասնելու ճանապարհին։ Նախորդ ռեժիմից ժառանգություն ստացած բազմաթիվ հարցեր դեռևս կառավարության կողմից խորապես ուսումնասիրված չեն։ Չի հնչել նաև քաղաքական գնահատական նախորդ ռեժիմին։ Եվ այսօր օգտվելով այս հնարավորությունից կոչ եմ անում ազգային ժողովին անել այդ քայլն ու հնչեցնել քաղաքական գնահատական անցյալ հանցագործություններին, բաժանարար գիծ գծել և ազդարարել նոր հասարակական հարաբերություններ կառուցելու պատրաստակամության մասին։ Այսուհետ պետությունը պետք է հնարավորինս մոտ կանգնած լինի մարդուն, պաշտպանի նրա իրավունքները, իսկ հասարակական միավորումների հետ ձևավորվեն գործընկերային հարաբերություններ։ Մենք պետք է բաց ու անկաշկանդ խոսենք ու քննարկենք երկրում առկա խնդիրները, բոլոր խոցելի խմբերի վերաբերյալ, առանց խտրականության և լուծման ճանապարհներ գտնենք միասին։ Ի հակադրումը նախորդ փորձի, երբ միջազգային հարթակներում պետական կառույցները մեզ դիտարկում էին որպես հակառակորդներ, իսկ միջազգային կառույցները փորձում էին երկխոսության միջնորդ հանդիսանալ։ Նման մթնոլորտում կատարված օրենսդրական որոշ փոփոխություններ, որոնք կատարվել են վերջին տարիների ընթացքում, հետապնդել են զուտ միջազգային կառույցների հանձնարարականները կատարված ցուցադրելու իմիտացիոն բնույթ։ Այդ մթնոլորտում ընդունված ցանկացած օրենք կամ հայեցակարգ խեղաթյուրում է այդ իրավական ակտի բուն էությունը։ Նմանակման այդպիսի գործընթաց է եղել գենդերային հավասարությանն ու կանանց իրավունքների պաշտպանությանն ուղղված յուրաքանչյուր իրավական ակտ։ Դեռևս 2013 թվականին, երբ արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությանը զուգընթաց սկիզբ առան հակագենդերային արշավները, կրթական համակարգի և մեդիայի միջոցով մինչ այժմ էլ հետևողականորեն ամրապնդվում են գենդերային կարծրատիպերը, կնոջը տեղավորելով տղամարդու ենթակայի և սպասարկողի կարգավիճակում։ Շոշափելի ջանք չգործադրվեց որոշումների կայացման մակարդակում բարձրացնելու կանանց մասնակցությունը, դրան չնպաստեց անգամ հեղափոխական գործընթացում կանանց հավասար մասնակցությունը։ Պետական գործիչները տարիներ շարունակ մերժել են Հայաստանում ընտանեկան բռնության գոյությունը, հրաժարվելով լուրջ քննության առնել խնդիրը։ Ու թեև 2010 թվականից ընտանեկան բռնության կանխարգելման օրենսդրության ընդունումը ՄԱԿ-ի մարդու իրավունքների համընդհանուր պարբերական դիտարկման աշխատանքային խմբի հանձնարարականներից էր, սակայն հագուր տալով ծայրահեղ պահպանողական խմբերի պոպուլիստական, չհիմնավորված հակազդեցությանը, գործընթացը ձգձգվեց գրեթե 7 տարի։
2017 թվականին համար պայքարից հետո մենք ստացանք մի օրենք, որը հակասում է միջազգային փաստաթղթերին։ Շեղված է մարդու իրավունքներին հագուր տալու եւ պաշտպանելու եւ նրան բռնությունից զերծ պահելու տրամաբանությունից։ Այդպիսին էր եղել քաղաքացիական հասարակության եւ պետական կառույցների համագործակցությունը, որի տարիներ շարունակ վերածվել է ավանդույթի։ Այժմ նոր իրավիճակում, երբ ունենք հասարակության մեծամասնության համակրանքը վայելող, ժողովրդի քվեով ձևավորված կառավարություն եւ ազգային ժողով, մենք ակնկալում ենք բոլորովին այլ անկեղծ եւ բազմակողմանի համագործակցություն։ Պետք է հրաժարվել երեսպաշտությունից։ Գիտակցում ենք, որ ժառանգությունը շատ ծանր է, երկրում առկա են բազմաթիվ խնդիրներ։ Կան արգելված թաբու թեմաներ, որոնց թվում կանանց իրավունքների, սեռական բռնության ենթարկված անձանց, միավոր ապրող մարդկանց, LGBT անձանց իրավունքների մասին խոսելն է։ Բայց ակնկալում ենք բաց խոսակցություն, քանզի յուրաքանչյուր մարդ իրավունք ունի նոր Հայաստանն ընկալել որպես անվտանգ միջավայր, չմտահոգվել, որ մենակ կմնա իր սոցիալական խնդրի հետ, աղքատությունը հանցագործություն չէ։ Որպեսզի կինը վստահ լինի, որ պետությունը կբռնի բռնարար ամուսնու ձեռքը, որպեսզի որևէ մեկը չվախենա, որ իր գենդերային ինքնության ու սեռական կողմնորոշման պատճառով բռնության կընդարկվի մեր երկրում, ինչպես եղավ Շուռնուխում։ Վստահ լինի, որ իր հաղորդումը սեռական բռնության ենթարկվելու վերաբերյալ չի կարճվի, այլ պատշաճ քննության կառնվի եւ մեղավորը կպատժվի։ Խնդիրները շատ են, բայց բոլորն այս կարճ ժամանակահատվածում ներկայացնել հնարավոր չէ։ Սակայն այլ բոլոր խնդիրների մասին տարիներ շարունակ խոսում են իրավապաշտպան իմ գործընկերները, որոնց ես ուզում եմ այժմ ողջունել եւ մեկ առ մեկ նայելով նրանց աչքերին երախտագիտությունս հայտնել իրենց կատարած հետևողական աշխատանքի համար այս դժվարին եւ բռնաճնշումներով լի տարիներին։ Մենք հաճախ թիրախավորվում ենք, ստանում սպառնալիքներ։ Վերջին դեպքը Լարա Ահարոնյանի հանդեպ ատելության եւ բռնության նոր ալիքի բռնկումն էր։ Պետությունը իրավապաշտպանների համար անվտանգ եւ նպաստավոր միջավայրի ապահովման գործում դեռևս թերանում է։ Պետությունը պետք է ձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցառումները իրավասուն մարմինների կողմից պաշտպանելու յուրաքանչյուրին ցանկացած խախտումից, սպառնալիքից, հատուցումից, թշնամությունից, խտրականությունից, ճնշումից կամ այլ կամայական գործողությունից։ Առավել խոցելի են կին իրավապաշտպանները, հատկապես այն պատճառով, որ մենք հաճախ մարտահրավեր ենք նետում ընդունված սոցիալ-մշակութային նորմերին, հասարակության մեջ կնոջ դերին եւ դիրքին, կանացիության, սեռականության վերաբերյալ առկա կարծրատիպերին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանում հեղափոխությունից հետո աճում են ծայրահեղական խմբերը, որոնց նպատակն է նաեւ կասեցնել երկրում սկիզբ առած փոփոխությունները եւ ամեն կերպ խոչընդոտում ու վարկաբեկում են իրավապաշտպանների գործունեությունը, մենք անկնկալում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից գործուն քայլեր մեր գործունեության շարունակականության ու արդյունավետության ապահովման համար։ Հակառակ դեպքում կարող է վտանգվել երկրում սկիզբ առած վերափոխումների ողջ գործընթացը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հովհաննիսյան եւ այսպես հարգելի գործընկերներ, մենք անցնում ենք մեր առաջին պանելային թեմատիկ քննարկման արդար դատավարություն եւ դատական բարեփոխումներ եւ մեր առաջի սպիկերն է, զեկուցողն է արդարադատության նախարարի տեղակալ Վիգեն Քոչարյանը։ Պարոն Քոչարյան, դուք եւս ունեք 10 րոպե ժամանակ, ես խնդրում եմ բոլոր հիմնական զեկուցողներին հարգել սահմանված ժամանակը, որովհետև մենք ունենք դեռևս բազմաթիվ զեկուցողներ եւ նաեւ ելույթներ, որոնց թիվը արդեն ուղղակի ես չգիտեմ, մենք այսօր այստեղից կգնանք թե ոչ։ Շնորհակալ եմ, պարոն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն ներկայացրեցին մեր բանախոսները, ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական դիտարկման շրջանակներում Հայաստանի կողմից ստանձնած են մի շարք հանձնառություններ, որոնցից զգալի մասը գտնվում է նաև արդարադատության նախարարության պատասխանատվության տիրույթում։ Անցած ժամանակահատվածում կատարվել է որոշակի աշխատանք այդ հանձնառությունների կատարման ուղղությամբ,
թեպետ դեռևս մնում են խնդիրներ, որոնց հանգուցալուծումը հնարավոր կլինի մեր համատեղ եւ հետեւողական ջանքերի շնորհիվ։ Այդպիսի խնդիրների շարքում երևի թե առաջնային տեղ է գրավում արդար դատավարության իրավունքի իրագործման ապահովումը, անկախ եւ արդյունավետ դատական իշխանության հաստատումը։ Անցած տարվա շրջադարձային իրադարձություններից հետո Հայաստանի նոր իշխանությունները ամենաբարձր մակարդակով բացառեցին եւ դատապարտեցին իշխանական կամ որևէ այլ օղակներից դատարանների գործունեության ապօրինի միջամտելու գործելակերպը։ Հայաստանի դատական իշխանության լիարժեք կայացման համար առանցքային է իշխանությունների քաղաքական կամքը, սակայն ակնհայտ է, որ նաև անհրաժեշտ են համընդգրկուն ինստիտուցիոնալ բարեփոխումներ, որոնք կապահովեն արդարադատության եւ օրենքի առջեւ բոլորի հավասարությունը, գերաշխավորեն դատավորների ներքին եւ արտաքին անկախությունը, դատական համակարգի թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը։ Այդպիսի բարեփոխումների իրականացմանն է ուղղված առաջիկա տարիների համար նախատեսվող դատական եւ իրավական բարեփոխումների նոր ռազմավարության եւ դրանից բխող գործողությունների ծրագիրը, որը այժմ մշակվում է համապատասխան աշխատանքային խմբի կողմից, որում ներգրավված են նաեւ մեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները։ Ներկայումս աշխատանքները շարունակվում են եւ մենք փորձում ենք գտնել այն լուծումները, որոնք արդյունավետ կլինեն մեր պայմաններում, մեր առջև կայնած խնդիրների համար։ Անշուշտ այդ աշխատանքների նախնական արդյունքների ստանալու պես այդ քննարկումները արդեն կներառեն նաեւ ավելի լայն շրջանակ եւ նաեւ մենք կներգրավենք մեր խորհրդարանականներին, մեր քաղաքացիական հասարակության հնարավոր ուրեմն լայն շրջանակը։ Վստահ եմ, որ այդ համատեղ քննարկումների արդյունքում մենք կարողանանք գտնել այնպիսի լուծումներ, որոնք կապահովեն Հայաստանում արդարադատության կանխատեսելիություն, մատչելիություն, արդյունավետություն եւ դատական իշխանության նկատմամբ հանրության բարձր վստահություն։ Հարգելի գործընկերներ, ինչպես նշեցի, ՄԱԿ-ի պարբերական դիտարկման շրջանակներում Հայաստանի Հանրապետության հանձնառությունները նաև ներառում են մի շարք այլ ուրեմն բնագավառներ, որոնք արդեն այսօր ստեղ նշվեցին, խոսքը գնում է ընտանեկան բռնության, խտրականության, խոշտանգումների, կոռուպցիայի դեմ պայքարը, որոնք այս ոլորտները նույնպես առնչվում են դատաիրավական ոլորտին։ Կապված ընտանեկան բռնության հետ կարող ենք ասել, որ այո, 17 թվականին ընդունվեց բավականին հետաքրքիր եւ երկար քննարկումներից հետո ընտանեկան բռնության վերաբերյալ օրենքը եւ ես կարծում եմ, որ մինչեւ այդ ուրեմն օրենքին գնահատականներ տալու մենք նաեւ պետք է թողենք, որ այն օրենքը կարողանանք մենք կիրառել, փորձել կիրառել ուրեմն գործնականում, պրակտիկայում, խնդիրը կայանում է նրանում, որ այն ամբողջությամբ ուժի մեջ է մտել մոտ 1 ամիս առաջ այս տարվա փետրվարի 1-ին։ Եվ այս առումով մենք իրոք թեւափոխում ենք միգուցե վճռորոշ փուլ, քանի որ պետք է կարողանանք գործնականում, այո, աշխատեցնել այն նախատեսված մեխանիզմները եւ դրա հետ իհարկե կապված են նաեւ մի շարք կազմակերպչական խնդիրների լուծում։ Խտրականության դեմ պայքարը իրոք հանդիսանում է մարդու իրավունքների երաշխավորման կարևորագույն նախապայման եւ այդ գիտակցումը կամեզանում եւ պատահական չէ, որ իրավահավասարության մասին համապարփակ օրենսդրություն մշակելը նաեւ ամրագրված է մեր կառավարության ծրագրում որպես առաջնային խնդիր։ Անհրաժեշտ է նկատել, որ
ուրեմն ներկայումս մշակվել է այդպիսի օրենքի նախագիծ, որով սահմանվում են խտրականության հասկացությունը եւ տեսակները, կանոնակարգվում են խտրականության վերացման ուղղված իրավական մեխանիզմները։ Օրինագծի հետ կապված կարևորում ենք խորհրդակցությունները եւ քաղաքացիական հետ եւ մեր խորհրդարանական գործընկերների հետ, որպեսզի կարողանանք եւ մարդկանց իրազեկվածությունը բարձրացնել, այնպես էլ հետագա աշխատանքները արդյունավետ կազմակերպել։ Պետք է նաեւ սրա հետ կապված նաեւ նշել, որ նույնպես ուրեմն ամփոփման փուլում է գտնվում ազգային փոքրամասնությունների մասին օրենքը, ինչպես գիտենք, անկախությունից ի վեր մենք չենք ունեցել նման օրենք եւ նույնպես այդ խնդիրը օրակարգային է մեր համար հանդիսանում։ Խոշտանգումների դեմ պայքարի ոլորտում ես չեմ անդրադառնա իրոք այն օրենսդրական նախաձեռնություններին, որոնք եղել են, առաջիկայում կարևոր իրադարձություններ են սպասվում այս առումով, նոր քրեական դատավարության եւ քրեական օրենսգրքի ընդունումները, որը նույնպես մեզ հնարավորություն կձեռնի քննարկել այս խնդիրը եւ արդյունավետ մեխանիզմներ նախատեսել։ Կարող եմ ասել, որ նաեւ գործնական քայլեր են այս ոլորտում նախաձեռնում մեր միջազգային գործընկերների շնորհիվ նրանց աջակցությամբ կապված ուրեմն ոստիկանությունում մենք այդ ծրագիրը մշակել ենք մեր ոստիկանության գործընկերների հետ տեսադիտարկման եւ հարցաքննությունների տեսաձայնագրման այդ մեխանիզմները ստեղծելու արդեն ընտրված են 10 առաջին ոստիկանության կայանները, որտեղ պիլոտային ընթացակարգով կփորձարկվի այդ համակարգը, նպատակը նա է, որ մենք բոլոր մեր ոստիկանական ստորաբաժանումներում ունենանք այդ կանխարգելիչ կամ վերահսկողական մեխանիզմները։ Կոռուպցիայի դեմ պայքարը նույնպես երևի թե անհրաժեշտություն չկա մանրամասը ներկայացնելու, սակայն նաև ընդունում ենք, որ այս ոլորտում նույնպես կարևոր անելիքներ ունենք, խոսքը գնում է եւ հակակոռուպցիոն մարմնի ձևավորման եւ կոռուպցիայի դեմ պայքարի նոր ռազմավարության ձևակերպմանը եւ այդ բոլոր գործընթացներում, այդ բոլոր քննարկումներում մենք նույնպես կարևորում ենք մեր քաղաքացիական ուրեմն դերակատարումը։ Վերջում կուզենայի անդրադառնալ նաեւ մարդու իրավունքների նոր ռազմավարության ուրեմն ձևակերպման անհրաժեշտությանը, մենք այդ գործընթացում կարևորում ենք եւ մեր խորհրդարանի եւ մեր քաղաքացիական դերակատարումը, ավելին մենք կարծում ենք, որ այդ նոր առաջիկա տարիների համար նախատեսվող ռազմավարության համահեղինակը հենց պետք է լինի մեր քաղաքացիական հասարակությունը եւ մենք արդեն հանրային ուրեմն հրավեր ենք արել, խնդրել ենք մեր հասարակական կազմակերպություններին, որպեսզի նրանք ներկայացնեն իրենց առաջարկությունները արդեն սկսել ենք ստանալ, առաջիկայում նաեւ կկազմակերպենք ոլորտային քննարկումներ համապատասխան կազմակերպությունների եւ պետական մարմինների հետ եւ նաեւ կուզենայի կարեւորել ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի հանձնաժողովի դերը այս գործընթացում նախատեսում ենք նաեւ սերտորեն համագործակցել հանձնաժողովի հետ ինչպես ծրագրի մշակման, այնպես էլ դրա կատարման նկատմամբ խորհրդարանական պատշաճ վերահսկողություն ապահովելու առումով։ Ինձ հատկացված ժամանակում այսքանը, եթե կլինեն հարցեր, մեծ սիրով կպատասխանեմ։ Անկեղծ ասած, որոշել էինք հարցերի ռեժիմը սահմանափակել, ավելի շատ հնարավորություն տալ ելույթներով, այդպես մենք կգնանք, բայց եթե ելույթներում կլինեն հարցեր, ձեզ համար հարցեր, դուք ելույթի ռեժիմով կարող եք պատասխանել։ Շնորհակալություն։ Այժմ խոսքի իրավունք ունի Արթուր Սաքունց, Հերսիկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ, համեցեք պարոն Սաքունց, բայց եթե մեր զեկուցողներին կան հարց, որ չեք կարող ելույթի տեսքով ձևակերպել եւ հրատապ առաջանում է հարց տալ, 1-2 հարց, որpիսի մենք մեր ժամանակացույցից շատ շշեղվենք, կարող են լինել իհարկե։
Շնորհակալություն Տիկին Զորաբյան, նախ իհարկե ցանկանում եմ ողջունել այս նախաձեռնությունը մարդու իրավունքների ազգային ժողովի, մարդու իրավունքների հանձնաժողովի, մարդու իրավունքների պաշտպանի եւ Հայաստանում ՄԱԿ-ի մշտական ներկայացության համատեղ միջոցառումը եւ շնորհակալություն նաեւ խոսքի իրավունքի ապահովման համար։ Ես ուղղակի կառաջարկեի իհարկե հենց սկզբից հաջորդ քննարկումների ժամանակ Տիկին Զորաբյան սուրբ թարգմանություն եթե լիներ արդեն իմ կարծիքով նաև այդ մարդիկ, որոնք լսողության հետ կապված խնդիրներ, հա, սա ուղղակի առաջարկություն։ Այժմ դատաիրավական համակարգի մասին։ Համընդհանուր պարբերական դիտարկման շարքում շատ կարևոր նշանակություն ունի դատական իշխանության եւ ընդհանրապես դատաիրավական համակարգի խնդիրները, որին մենք բազմիցս ենք անդրադարձել։ Ավելին ես կուզենայի մի փոքր այդ համընդհանուր պարբերական դիտարկման էությունը ընկալենք այն առումով, որ դա ոչ թե մեկընդմիշտ տրված հարցեր են, այլ դրանք հարցերը կարող են անընդհատ լրացվել զեկույցից զեկույց կամ դիտարկումից դիտարկում եւ հետեւաբար ինքը ընդգրկում է բոլոր պարտավորությունները կամ կարող է առաջադրվել բոլոր այն պարտավորությունները, որ պետությունը վերցրել է իր քաղաքացիների առջև։ Եվ կարծում եմ այս առումով նախորդ իշխանությունների օրոք վերցված պարտավորությունները շարունակում են օրակարգում մնալ նաև նոր իշխանության պարագայում, լրացուցիչ իհարկե նոր ուրեմն խնդիրների լուծման այդ վերաբերյալ պարտավորություններով հանդերձ։ Եվ այս առումով իհարկե օրակարգային խնդիր է նախկին ժամանակահատվածում մարդու իրավունքների զանգվածային շարունակական խախտումներից տուժած մարդկանց իրավունքների ճանաչումը։ Դրանք տարբեր խմբեր են, դրանք քաղաքական հետապնդման զոհեր են, դրանք խոշտանգումների զոհեր են, դրանք սեփականության իրավունքից զրկվածներն են, դրանք սպանվածներն են, զինված ուժերում հատկապես, որոնք տարիներ շարունակ այդպես էլ մնան չքննված։ Այսինքն պետք է անպայման պետությունը ճանաչի, ես տրամաբանորեն շարունակում եմ Զարայի խոսքը քաղաքական գնահատական տալու վերաբերյալ, որ դրանից հետո պետք է տրվի նաև իրավական գնահատական, որ նախկինում բոլոր այն քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունում, որոնց իրավունքները կոպտորեն խախտվել է, պետությունը պետք է կոպտորեն խախտված մարդու իրավունքների կոպիտ խախտումների հետևանքով տուժածների իրավունքներ ոչ միայն ճանաչել, նաև բարոյական եւ նյութական փոխհատուցումներ տրամադրի։ Սա ֆունդամենտալ եւ առանցքային նշանակություն ունեցող հարց է։ Ինչի միջոցով, իհարկե, ճշմարտության բացահայտման միջոցով եւ դատական իշխանության միջոցով։ Բայց այստեղ հարց է ծագում, արդյոք այն դատարանները, որոնք հենց իրենք մասնակից են եղել մարդու իրավունքների այդ կոպիտ խախտումներին, հանձինս հիշատակեմ, սետրալկա այստեղ նստած է, պետական կարիքների հիմնավորմամբ սեփականությունից զրկված քաղաքացիների իրավունքները։ Այդ բոլոր դատավորները հիմա շարունակում են աշխատել։ Եվ շատ տարօրինակ հարցադրում է լինելու այդ նույն դատավորի առջև, որ ճանաչի այդ նույն մարդկանց իրավունքների խախտումները։ Դատավորները, որոնք ակնհայտ անհիմն որոշումներ են կայացրել քաղաքական այլախոհների նկատմամբ, քաղաքական ընդդիմադիրների նկատմամբ, մեղավոր են ճանաչել նրանց չարած հանցագործությունների համար, որի հետևանքով մարդիկ տարիներ շարունակ գտնվել են քրեակատարական հիմնարկներում անազատության մեջ։ Այդ նույն դատավորները արդյոք կարող են ճանաչել այդ նույն մարդկանց իրավունքների խախտումները։ Սրանք հռետորական հարցեր չեն։ Սրանք այն հարցերն են, որոնք հիմա, հենց հիմա, այս պահին գտնվում է Հայաստանի Հանրապետության օրակարգում։ Եվ այս հարցը անպայման կհնչի 2020 թվականի հունվարին Հայաստանի վերաբերյալ զեկույցը կամ Հայաստանի կողմից զեկույցը ներկայացնելու ժամանակ։ Բայց իմ համոզմամբ տրամաբանությունը իրապես փոխվել է։ Եթե նախկինում մենք անընդհատ այսպես կոչված բարիկադային իրավիճակում ենք, որ իշխանությունները ամեն կերպ, ամեն միջոցներ ձեռք կիրառելով փորձում էին այդ պատասխանատվությունը
կուլվարային դիվանագիտության շնորհիվ սքողելու, մեղմելու, այլ մեղմացնելու կոշտ որակումները հիմա իմ կարծիքով ճշմարտության ճանաչման, ճշմարտությունը ընդունելու տրամաբանությունը պետք է գործի։ Դրա համար պետք է իրապես քաղաքական կամք, եւ ես կարծում եմ քաղաքական կամքը արկա է։ Քաղաքական կամքի արկայության մասին ոչ միայն կարևոր են հայտարարությունները, այլ նաև գործողությունները, դա նշանակում է սեփական նախաձեռնությամբ վերցնել եւ իրականացնել այդ ուղղությամբ քայլեր։ Շատերն են վախենում անցումային արդարադատություն հասկացողությունից, չգիտեմ, ալերգիա ունեն, հոգեխանգարմունքի մեջ են ընկնում։ Անցումային արդարադատության բնությունը դա ճշմարտության բացահայտում եւ ճշմարիտ խոսքի, ճշմարտության հիման վրա եւ այսօր երբ որ մենք մտնում ենք շատերը տեսակ Վարդգես Գասպարին պարկած էր եւ իր ավանդական վերաբերմունքներ արտահայտում ձևով, բայց կարևոր մի մեսիջ կար։ Մի խաբեք մեզ եւ ձեզ։ Սա շատ կարևոր մեսիջ։ Ես չգիտեմ, չեմ հասել Վարդգեսին, թե ինչի համար է ինքը այդ ակցիան անում, բայց մի կարևոր ուղերձ կայանում է նրանում, որ պետք է դադարենք խաբել, պետք է դադարենք իմիտացիայով զբաղվել, պետք է դադարել կոծկել ճշմարտությունները, որի մեջ մենք կանք։ Եվ այստեղ դատական իշխանության եւ դատաիրավական բարեփոխման հետ կապված ես պետք է հղում կատարեմ մեր այսպես նշված նախորդ տարիների ժամանակ կազմակերպիչների կողմից մեր զեկույցին։ Մենք սևով սպիտակի վրա գնահատել ենք 2015 թվականի սահմանադրությունը որպես սուպեր մեկ անձի ձեռքին կենտրոնացված իշխանություն ապահովող մեխանիզմ։ Եվ գտնում ենք, որ այո, տրամաբանությունը փոխվել է, մոտեցումները փոխվել են, մենք ակնհայտ տարբերություն տեսնում ենք, ես մի տարի առաջ փետրվարի 24-ին, եթե հիշում եք, այս նույն դահլիճում մարտի 1-ի գործով լսումներ էր երկդաշինքի կողմից կազմակերպված, եւ այստեղ բոլորին այլ դեմքեր էին։ Հիմա շատ հրաշալի դեմքեր կան, ես լուրջ բան եմ ասում։ Երիտասարդ դեմքեր, հուսալի, հույս առաջացնող դեմքեր, որոնք միշտ չէին եկել պատկերացնել, որ կարող են լինել այստեղ։ Եվ սա ես կարծում եմ այս ամեն հնարավորությունը, ռեսուրսը պետք է իրականացվի իրապես որպես այն խնդիրների լուծման ուղղությամբ, որը մենք արձանագրել ենք։ Մենք չենք հրաժարվել մեր այն գնահատականներից, որ կան։ Մենք չենք գտնում, որ այդ գնահատականները, որ տրվել է, որ ոստիկանություն, ազգային անվտանգությունը չպետք է գտնվեն քննչական մարմինները, չպետք է գտնվեն մեկ պաշտոնի ենթակայության տակ, դրանցից չենք հրաժարվել։ Բայց մենք գտնում ենք, որ պետք է հրաժարվել այնպիսի ձևակերպումներից, որ աշխատանքներ են տարվում, ընթացքում է, կուսումնասիրվի, դրանք ոչինչ չասող բաներ են։ Դրանք հենց այդ ժամանակ շահելու նպատակ ունեցող եւ այսպես ասած պսևդո հաշվետվություն տալու, ինչպես արդեն նշվեց, միջազգային նացիաներին, բայց իրական բովանդակային որևէ քայլ չկատարելու ուղղված կամ այդպիսի որ բանը վարքագիծ է։ Մենք ամենևին մերժում ենք, ինչպես մերժել ենք ավտորիտար համակարգը, մերժում ենք նաև ավտորիտար համակարգի տրամաբանությունից բխող կամ դրան համապատասխան մոտեցումները։ Մենք հստակ պարտավորությունների վերցնման քայլեր ենք ակնկալում կոնկրետ ժամկետներով։ Ուսումնասիրության մասին ոչ թե պետք է ասել, ուսումնասիրությունը արդեն կատարված պետք է լինի եւ դրա հիման վրա արդեն գործողությունների մասին պետք է հստակ ներկայացվի ժամկետներ։ 1 տարվա ընթացքում, 2 տարվա ընթացքում, 3 տարվա ընթացքում, բայց պետք է կանխատեսելի լինի իրավական պետության պայմաններում իշխանության վարքագիծը։ Որովհետեւ եթե կանխատեսելի չէ, ապա դա արդեն ռիսկային է մարդու իրավունքների տեսակետից։ Եվ մենք իրապես այո, պետք է կանխարգելող ինստիտուտները կամ ինստիտուտների կանխարգելող դերը գործառույթներ ուժեղացնենք մարդու իրավունքների ռիսկերը նվազեցնելու համար։ Արձիական է եւ քաղաքական գնահատական տալը եւ նման լսումները պետք է իմ համոզմամբ Տիկին Զոհրաբյան մարդու իրավունքների հանձնաժողովը նախաձեռնի եւ արժե որ նախաձեռնի եւ աշխատանքային ֆորմատներով այդ տեքստը կազմենք ի վերջո։ Իդեպ ասեմ ողջունում եմ նախորդ ազգային ժողովում հիշում եք մարդու իրավունքների հանձնաժողովը միացեցին պետաիրավական հանձնաժողովին, հիմա նոր պարլամենտում առանձնացավ։ Դա շատ կարևոր քայլ է, բայց մենք կարծում ենք, որ բացի այդ առանձնացումից պետք է նաև իրապես
հետևական համաձայն եմ ձեր հետ քայլերը կատարել։ Եվ մի կարևոր հանգամանք, առանց դատական իշխանության անկախության ապահովման մենք որևէ երաշխիք չպետք է ունենալ եւ չենք կարող ունենալ, որ թավշյա հեղափոխության արդյունքում մերժված ավտորիտար կառավարումը չի կարող վերականգնել։ Սա հստակ պետք է ընդունենք որպես աքսիոմա։ Սա ապացուցում է մի քանի թավշյա հեղափոխություններով անցած պետությունների փորձը, որոնք ձախողվել են հենց դատական իշխանության բարեփոխման չիրականացման հետևանքով։ Մենք չենք կարող այդ մեր ժամանակը, մեր ռեսուրսները անիմաստ վատնել, եթե էջվապես այդ խնդիրը չկատարենք։ Պետք է զտում իրականացնել դատական իշխանությունը, ազատել այն դատավորներից, որոնք անմիջականորեն պատասխանատու են եղել մարդու իրավունքների կոպիտ խախտումներից։ Դրանց վերաբերյալ կա որոշումներ Եվրոպական դատարանում, եւ այդ բոլոր Եվրոպական դատարանի բոլոր որոշումներով, որոնք ճանաչվել են մարդու իրավունքների խախտում, այդ դատավորները իրենք պետք է նամուս ունենան, իրապես հրաժարական տան եւ գնան։ Իրաց թոշակներն էլ կապահովենք։ Ամեն ինչ, բայց պետք է ազատել այդ դատական իշխանությունը նման մարդկանցից։ Մենք առանց դրա մենք առաջընթաց չենք ունենալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սաքունց, բավականին կարևոր թիրախներ արձանագրելու համար եւ ես կիսում եմ ձեր բազմաթիվ մտահոգությունները, այո, առանց արդար դատական համակարգի, առանց իր մեջ ստրուկը մշտապես չփայփայող եւ չգուրգուրած այս տարիների ընթացքում այդ մարդկանցից ազատվելու, որոնք չեն կարող, իրանք մեղավոր չեն, դա հոգեբանություն է, դա էություն է, դա գիտակցություն է, դա ենթագիտակցություն է։ Ես չեմ հավատում նման տրանսֆորմացիաների։ Եթե կան մարդիկ, որ հավատում են նման տրանսֆորմացիաների, ուրեմն իրենք լավատես են, ես վատատես եմ։ Ինչևէ, մեր հաջորդ բանախոսը Տիգրան Եգորյան, Իրավունքի Եվրոպա միավորում, իրավապաշտպան հասարակական կազմակերպություն, համեցեք պարոն Եգորյան, դուք եւս ունեք 10 րոպե ժամանակ։ Հարգելի նախագահող, դեսպաններ, գործընկերներ, բարև ձեզ։ Ես ցավոք ժամանակի սղության պատճառով շատ կարևոր հարցերի չեմ հասցնի անդրադառնալ, բայց մեկ շղթայի շրջանակներում կփորձեմ մեկ իրավունքի վերաբերող դիտարկումների շրջանակում կփորձեմ ներկայացնել այն համակարգային խնդիրները, որոնք ըստ էության բոլոր մյուս իրավունքների ոլորտում եւս առկա են եւ կանգնած են պետության առջեւ։ Մարդու իրավունքների խորհրդի աշխատանքային խմբի 15 թվականին հրապարակված զեկույցում մոտ 200 առաջարկություններից կառանձնացնեմ խաղ հավաքների եւ դատական ռեֆորմի վերաբերող հարցերը եւ դրանց շրջանակներում այն ակնկալիքները, որոնք արդեն վաղուց արկախված են եւ դեռ չկան պատասխան գործողություններ, կարծում եմ։ Մեր կազմակերպությունը նախորդ մի քանի տարիների ոչ ժողովրդավարական իշխանության գործունեության շրջանակներում կարողացել է իրավական գործիքների եւ գործիքակազմի ռազմավարական դատավարությունների միջոցով հասնել շոշափելի փոփոխությունների, օրինակ ընտրական իրավունքի ոլորտում, խաղ հավաքների պաշտպանության ոլորտում եւ հանրային իշխանության տարբեր մարմինների ձևավորման, այդ թվում հատկապես դատավորների ընտրության գործընթացի նկատմամբ վերահսկողության հարցերում։ Ինչի համար եմ սա ասում։ Եթե մեկ կազմակերպություն կամ մի քանի կազմակերպություն նախորդ անբարենպաստ պայմաններում հնարավորություն է ունեցել ուժերի լարմամբ մի քանի տարում հասնել բավական էական փոփոխությունների, ապա այսօր հաշվի առնելով հեղափոխությունը եւ դրան հաջորդած զարգացումների արդյունքում առկա իրողությունները, այսօր ակնկալվում է բոլոր ուղղություններով պետության առավել ակտիվ, առավել արդյունավետ միջոցների ձեռնարկում այդ գործընթացին, այդ գործընթացներն առավել մասնակցային դարձնելու նաև միջոցով։
Երբ մենք խոսում ենք առանձին վերցրած դատական համակարգի մասին եւ դատական բարեփոխումների մասին, երբ մենք խոսում ենք մարդու հիմնական իրավունքների եւ ազատությունների խթանման, դրանց երաշխավորման եւ ապահովման մասին, միայն դատական համակարգի եւ դատական համակարգի բարեփոխման մասին խոսելը միամտություն է։ Այսօր կառավարությունը ունի բազմաթիվ խողովակներ արդարադատության, մարդու իրավունքների ապահովման վրա լեգիտիմ ներգործության, այդ գործընթացի տարբեր փուլերում, այդ թվում սկսած ազգային դատարաններում եւ վերջացրած ինչպես մարդու իրավունքների եվրոպական դատարանում, այնպես էլ դատական ակտերի, արդեն իսկ Հայաստանի Հանրապետության դեմ կայացված դատական ակտերով ընդհանուր միջոցների կիրառման շրջանակներում։ Ցավոք, այսօր պետք է արձանագրել, որ առանձնապես շոշափելի փոփոխություն նշած գործընթացներում եւ ուղղություններով չի նկատվում։ Այսօր կառավարությունը շարունակում է լռել իդեմս ոստիկանության, օրինակ ազգային մակարդակում խաղաղ հավաքի իրենց իրավունքն իրականացնող անձանց իրավունքների խախտման կապակցությամբ գործերով, շարունակում է լռել այս առումով, պնդելով, որ այդ իրավունքների խախտումները ընդհանուր մինչև վերջերս ապրիլյան ցույցերի ժամանակ հատուկ միջոցների կիրառմամբ անձանց տարբեր ծանրության մարմնական վնասվածքներ պատճառել է, եղել է իրավաչափ, ոստիկանությունն այդ պաշտոնական կեցվածքն ու դիրքն է ընդունում եւ այս պարագայում կառավարությունը լուռ է, չեն տարբերվում առանձնապես նախկին տարիներից այսօրվա եվրոպական դատարանում կառավարության ներկայացուցիչի ներկայացրած դիրքորոշումները առանձին գործերով։ Մենք արդեն ունենք այնպիսի վճիռներ եվրոպական դատարանի մասնավորապես Սաղաթելյանը, Վարդգես Գասպարին, որոնցով այնպիսի համակարգային խնդիրներ է բացահայտում եվրոպական դատարանը եւ արձանագրում, որոնք որ ուղղակի կաթվածի ազդեցություն ունեն Հայաստանի Հանրապետության արդարադատության համակարգի եւ արդար դատականության իրավունքի համար, սակայն այս առումով եւս որևէ գործուն եւ արդյունավետ ձեռնարկված միջոցառումներ չեն դիտարկվում։ Ես ասեմ ավելին, որ անկեղծ ասած դիտարկելով ամբողջ հանրային դաշտում գոյություն ունեցող տեղեկատվությունը կամ այնտեղ նետվող տեղեկատվությունը հասկանալի չի արդյոք պետությունը, ինչպես կառավարությունը, այնպես էլ ազգային ժողովը եւ դատական իշխանությունը ունի հստակ պատկերացում այն անհրաժեշտ եւ առաջնահերթ ձեռնարկվելիք գործողությունների վերաբերյալ ունի այն համակարգային ընկալումը, որոնք որ այն գործողությունների, որոնք որ կարող են այս իրավիճակը հնարավորինս սեղմ ժամկետներում եւ հնարավորինս արդյունավետ լուծել կամ առնվազն դնել ճիշտ ուղու վրա։ Այս առումով չափազանց կարևորում եմ կառավարության եւ ազգային ժողովի ջանքերը իրական, բովանդակային, կառուցողական երկխոսություն խթանելու քաղաքացիական հասարակության հետ, հատկապես հաշվի առնելով քաղաքացիական հասարակության տարբեր ներկայացուցիչների մասնագիտական կարողությունների հարցը։ Այս առումով ես խնայելով ժամանակը, քանի որ արդեն իսկ մենք անցել ենք սահմանված օրակարգով ժամկետները, ես փորձեմ ամփոփել, այս առումով մենք հույս ունենք, որ այս հանդիպումը, այս քննարկումը եւ ինչպես նաեւ նմանատիպ միջոցառումները կլինեն այն բավարար
ազդակը եւ հարթակը սկսելու այդ իրական, բովանդակային, արդյունավետ աշխատանքները պետության եւ քաղաքացիական հասարակության համատեղ ջանքերով դուրս բերելու Հայաստանի Հանրապետությունն այն իրավիճակից, որում այսօր մենք գտնվում ենք մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, մարդու իրավունքների հարման եւ ապահովման ոլորտում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Եգորյան շատ հետաքրքիր զեկույցի համար, հարգելի գործընկերներ, քանի որ մենք մեր ժամանակը բավականաչափ այսպես դանդաղ սպառել ենք այս հատվածը, հիմա կամ մենք կգնանք թեթև ընդմիջման 15 րոպե, կամ երկրորդ պանելը կքննարկենք հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության եւ խնդրականության արգելքի սկզբունքը նոր։ Բայց քանի որ 2 ժամ եւ 20 րոպե մենք արդեն աշխատել ենք, ես կառաջարկեմ 15 րոպե ընդմիջում, եթե դեմ չեք։ Կողմ եք 15 րոպե ընդմիջում, որից հետո մենք կշարունակենք մեր երկրորդ եւ երրորդ պանելները եւ ելույթները։ Շնորհակալ եմ, համեցեք։